Բարև ձեզ, միայն ինչպես միշտ մեր այսպես ուղարկեմ, հետո միանանք։ Λοιπόν, 1, 2, 3, 4, 5. Բարևներ ձեզ, բարի երեկո, չեմ հարցնում ինչպես եք, որովհետև պարզ է ինչպես եք, իսկականից լրիվ դարձել է այս ամեն ինչը տառականի շեի ստեղծագործություն է, լրիվ սենց, ուղղակի անտանելի է, էլի արդեն, ոյ, մեկ վարկյան, այսպես դնում, մերսի շատ, բարևներ ձեզ, բարի երեկո, մի տեսակ երևի օրվա ամփոփում ավելի ճիշտ անենք, ինչ որ տենց գնահատականներ տանք, մեկ վարկյան, հալա, փորձենք գնահատականներ տալ, այսօրվա կատարվածների վերաբերյալ, շատ չեմ հասցնում միջազգային լուրերին հետևել, ցավոք սրտի, որովհետև Հայաստանում կատարվածը ուղղակի մեր հոգու լարերի հետ է կապված, նամանավանդ որ երբ որ այդ լարերի վրա խամաճիկությամբ է զբաղվում, փողոցային մի կին, մի կնիկ, կին չի կարելի այդ բառն նույնիսկ օգտագործել, պետք է շատ ճիշտ բնութագրերը տալ, մի փողոցային կնիկ, իր նույնքան փողոցային դեռևս մնացած բրիտանական, թուրքական տերերի ծրագրերով, իր սորոսական ֆեյքային մոտ 20 հատ կանտորաներով որոշել է մեզ բոլորիս ինչ որ ահաբեկչական գործողությունների ենթարկի, բնականաբար սպառնալով նաև մեր համազգային զարթոնքը, մեր համազգային ցույցը, ինչ որ ահաբեկիչների ցույցերով ու այդ ահաբեկիչների անունից վերջերս խոսալ սկսած հիմարներով։ Ինչին մենք այսպես չենք անդրադառնալու, որովհետև ահաբեկիչների հետ չի կարելի վարել որևէ խոսակցություն, երկխոսություն, չի կարելի իրենց արժանացնել որևէ գնահատանքի, ես արդեն տեսնում եմ իմ շատ խելամիտ ֆեյսբուքյան ընկերներին, որոնք դնում են ինչ-որ ստատուսներ, որով դուք նույնիսկ ինչ որ փորձում եք բացատրել, թե որտեղ է ստում Նիկոլ Փաշինյանը, ես ուզում եմ ձեզ ասել, որտեղ չի ստում Նիկոլ Փաշինյանը, երբ չի ստել Նիկոլ Փաշինյանը, ինչու եք ստերի մասին խոսում եւ չկա ոչ ոք այդ ստուդիայի շուրջը հավաքված, որտեղ որ այդ ոչիլն է 4500 կյանքերից ավելի կյանքեր խլած ոչիլը, ինչ որ երես ունի, հա 75 զինվոր ապրիլյանի մեր զոհերի, մեր հերոսների, հավուր պատշաճի հարգված հերոսների հիշատակը ոտնատակ անելով իշխանության եկած անասուն հայվանը, 400 հեկտարից հեքիաթ սարկած անասուն հեյվանը, որը ամբողջովին պրասրալ հենց ռուսերեն բառով, Լեռնային Ղարաբաղի, Լեռնահայաստանի, Արցախյան հանրապետության 30%-ից ավելին, վերցնելով 4500-ից ավելի կյանքեր, իր տերորիստ աննասուն կնգա հետ միասին, ինչի է ինքը խոսում Հ1-ի եթերում, Հ1-ը Հայաստանինն է, այլ ոչ թե Հովանես Մովսիսյան, թե Մովսես Հովանեսյան, ոչ մետ աննասունը զոմբի, քշող, ինչի է Հայաստանում խոսում զոմբի քշող, եզի հայվան ահաբեկիչը, իրա Գեբելսի հետ միասին, ինչի է խոսում, եթե հանրային հեռուստատեսությունը պատկանում է ժողովրդին, հանրությանն է պատկանում, դուք եք գումար վճարում, հարգելի ընդդիմություն ջան, ես ձեր հետ եմ ուզում խոսել, ես չեմ ուզում խոսել ահաբեկիչների հետ, մեռնեմ ես ձեր ջանին, ես տեսնում եմ այսօր ձեր հավաքը, Ես ամեն օր հավաք եմ արել,
Եվ նույնիսկ ձեզնից քննադատություն եմ լսել ինչու եմ այսպես խոսում, որովհետև ցանկացած գեոքաղաքական sorry, որ ասում եմ մասնագիտությանս մասին, կներեք, չեմ ուզում ոչ մեկի ասել, որ այս մեկը ավելի գիտի, այն մյուսը պակաս գիտի եւ այլն եւ այլն։ Մեռնեմ ես ձեր ջանին, ես սա տեսել եմ ինչպես է իրականանալու, որովհետև սա գունավոր հեղափոխության դասական ոճաբանություն էր, որի հետ պետք է խոսել ոչ թե նույն լեզվով, այլ նույն լեզու գումարացել է մի բան էլ ավել, ինչպես որ հունական բոքսի ռինգի սկզբունքն է, ու ոչ մեկ, ով որ փորձելու է սրան ես շնորհակալ եմ, որ սովորում եք ինձնից եւ այլն, բայց խնդրում եմ բոքսով չզբաղված մարդիկ իրանց ելույթներում, երբ որ ուզում եք աչոք հավաքեք, ինչ որ եթերներում, անկախ նրանից որ դաշտից եք, բոքսի ռինգի օրինակներ մի բերեք, եթե ինքներդ չեք բարձրացել, մարդը ձեր կյանքից խոսացեք, այս փակագծերի մեջ, մյուսը Հունական բոքսի սկզբունքը, քանի որ հույները թուրքերի վրա տրենիրովկա եղած ազգենն է, որ երբ որ քեզ մեկը խփում է մի հատ, դու պետք է խփես 2 հատ։ Երբ որ քեզ մեկը խփում է 2 հատ, դու պետք է իրան ուդար հասցնես 3 հատ ու 3 ուդարի կոմբինացիա պետք է հասցնես։ Դա նշանակում է, որ դու այնքան պետք է մարզված լինես, որ դու այնքան դիմացկունություն պետք է ունենաս, որ մի ավելորդ ուդարի տեղը միշտ քո ձեռքին լինի։ Ես ձեր ուդարը չեմ տեսնում ընդդիմություն։ Ես թքել եմ Դավիշի վրա, ես թքել եմ օլիգարխ, լևոնական օլիգարխի կողմից քշվող ապահովագրական գրասենյակներում վերընկած, յանեմ լուրջ դեմքով, լուրջ խոսացողի բրդը մենք այստեղ ապահովագրությամբ ենք զբաղված, ֆեյք քշող աննասումների վրա, իրանք հայրենիքը ծախած շունշան որդիներ են, ուրա ձեր հավելյալ ուդարը, իրանք իրագործել են դասական գունավոր հեղափոխության դասագրքային ուղղակի տեխնոլոգիաներով, Սահմանադրական կարգի խախտմամբ իշխանազավթում Արցախը եւ Հայաստանը, Թուրքին եւ ՆԱՏՕ-ի բատինկային եւ անգլո-ամերիկյան շահերին ենթարկելու նպատակով։ Սա լուրջ է։ Դուք ցույց եք հանում, ազնվորեն խոսելով, շոկի գալով, այս ոնց են սրանք խոսում։ Այս ոնց է խուճուճան նասունը, որի մասին ես տենց էի խոսում, դուք ասում եք դե վсё տիկի չգիտեմի, ինչա։ Առաջին տիկին չի, պետական որևէ պաշտոնով լիազորված անձ չի, որևէ գործառույթ հանուն հայրենիքի երբևէ իրականացրած չկա, սաղ կյանք սուտ է խոսացել։ Ու Լևոնի ջեբի ամենակեղտոտ թաշկինակն է։ Ու հա Լևոն, եթե դու դեմ ես այս եզի հայվանությանը, այդ քո հակ մակ շակ, այդ չգիտեմ այդ եզերի հայվաններով, դու ոչ թե Տիխարիով Ռուսաստանի դեսպանի հետ հանդիպի մի 2 ժամ այդպես ռասկրուտ կայանում դու ազիս տղնես Նիկոլինը գցում ես պոեզի տակ, դու հել հրապարակ ազգի առաջ ծնկաչոք, մեղայական այսենց, մեղարա, ասա սատկեմ շունելնեմ, որտեվ դու ես սերնդի Քաջ մարտնչող հոգին ջարդել ես մի հատ պոլիպեդ, մի հատ փողոցային աննասուն դեղին մամլո ծախված կնգա բամբասկոտ եզությանը, որ այնքան հայկական չի, ինչքան դու էլ հայկական չես, ու քո սաղարածը հայկական չի, դուք սաղը թրքական մրազներ եք, երկուսդ էլ, այդ կոկոլը մենք գիտենք, որ շիզիկա, այդ կնիկը, այդ աննասունը, երբ որ հելնում միտեղ նկարվում է, չեք ժողում, որ դա ֆրոնտ չի։ Անդե որ կրակոց ու եսի միշտ չկա, ովքեր են անդե դիրքերից խոսում, Արայք Հարությունյան, քեզ եմ դիմում, դու ինչ իրավասության սահմաններում ես, հանդիպում Հայկ Մարությանին, անդե կռիվ չկա, Հայկ Մարությանը խի անդե գցած, վախում ես կյանք, վախում ես քաղաք մտնես, հայվան աննասուն, Արայք դու որ պաշտպանում ես կոկոլին, կոկոլ ես թուղթը որ ստորագրել է, դու էլ չկաս, դու ստատուս չունես, Մակրոն ու Բայդենը այն ինչ որ խոստանում են, ինքը ռեալ չի, Բայդենը հենց չի վերցրել իշխանությունը մեկ, Մակրոնը այդպես իր կնգա մի փայփ տերապկայել է, որը փորձում է հələ ՆԱՏՕ-ի լծից ինչ որ ձև ազատվի, չի ազատվելու արա։ Այն ինչ որ դու պաշտպանում ես կոկոլին, նշանակում է չկա Արցախի անկախ հանրապետություն։
Այն ինչ որ Արցախի անկախ հանրապետություն էր, որը փորձում էր քեզ խելք բացատրել 2 տարի, բայց դու մտար Նիկոլի առաջին չակրան Սոխսորոսա Զավրի աննասուններին ու այն Իժոին, մարդասպանության փորձ արած տերորիստ աննասունին բերիր մցրիր Արցախ ու այս վիճակին հասցրեցիր։ Դու ինչ ֆունկցիայով ես հանդիպում Հայկ Մարությանին, մի հատ է նկար դնում։ Այդ նկարները որ դնում եք, մեդիագրագիտություն կամ այդ էկրանը որ դնում եք, կամ ասենք այն աննասուն Լենա Նազարյանը, որը քֆոր ու գնդակահարության չգիտեմ կոչեր պարունակող վիդեո էր պատին դնում։ Դուք ինչ գործառույթով եք դա անում։ Դուք սաղը դավաճաններ եք։ Էկրաններից եք մեր հետ խոսալու։ Էկրանով եկացեք, էկրանով եք կգնաք։ Ուրեմն սենց ընդդիմություն։ Այ այսպես իրանց մեթոդներով, իրանք էկրան են դնում, դուք դեմը էկրան եք դնում, 2 հատ էկրան եք դնում։ Իրանք մի հատ Հովանես Մովսիսյան չգիտեմ ինչ շունշան լակոտ, դուք 15 պաշկա Հովանես Եսիմինչյան ու զոմբիները լարած, դուք եք զոմբի առեք, գնացեք այդ նույն օֆիսներում, տենում եք վաճառական աննասուն այդ օֆիսի տերը, ապա double վճարեք, triple վճարեք, quadruple վճարեք, այդ սաղ զոմբիներին քշեք, թող պրո հայկական բաներ գրեմ, որտեվ հիմա իրանց գրածը պրո թուրքական է։ Այդ օֆիսներում աշխատող աղջկեք այդ պուճուր լակոտները, լակոտուհիները, երբ որ դուք գրում եք հայհոյանքներ, զինվորականների ծնողների հասցեին, զոհված զինվորների մայրերի հասցեներին, հա? Հայտնի ազատամարտիկների, ընտանիքների հասցեներին, երբ որ դուք Հայաստանցի Արցախցի սահմանազատումներ եք դնում, եթե փողով եք դուք, այդ փողովներին առեք հանուն իրանց իսկ փրկության, որովհետև թուրքը գալիս է նաև Հայաստան։ Դուք պետք է ունենաք ավելորդ ուդարը, դուք ոչ թե դնեք ու սենց ռեակցիոն ստատուսներ եք գրում, երբ որ Նիկոլը ասում է, որ ատմոսֆերան շատ հուզումնալից է և ուրեմն ինքը չի գտնում, որ պետք է քննարկումը լինի խորհրդարանում, դուք պետք է ասեք, արես սով է, որ մի բան գտնում է կամ չի գտնում, այդ պետք է լինի ընդդիմության ռեակցիան։ Քեզ նոկաուտով խփել է, գցել է պոլին, գալի հաշվում է, ԵԱԿ երրահամանախագահողների ոբշեմ այդ աննասունությունը։ Հաշվել է մինչև 9, այդ 9 կետանոց այդ թղթով խայտարակությունը, որին 2 օր ամենացը որ ստորագրի։ Մի կերպ ուժերդ հավաքում ես չես թողում ինից հասնի 10-ը, ոտի ես կանգնում։ Հմի հենց ոտի ես կանգնում, պտի սատկսնես սրան։ Եղավ Լենա Նազարյան, պտի սատկցնի ձեր գաղափարախոսությունը, ոչ թե ձեզ, դուք սաղըց պտի պատվայանի տրիբունալ նստեք ու սաղ պատմեք, մի մաս ձեր գլխից չպտի պարկասին, ռզմիչտայցիս, մեկից չեն կպնելու, ոչ Արայիկին, ոչ են Մարության սաղըց պետք է գակ նստեք տրիբունալ վայենի, եթե պնայում մարդ մնացել է, որի պագոնի վրա Հայաստանի Հանրապետությունն է դրած և ոչ թե Թուրքը Հայաստան, տաճկա Հայաստան, Թուրքի բիջ, Էրդողանի վաստակ, Ալիևի պոլի ոտի տակ եղած պոլի շոր, ուրեմն ձեզ սաղիդ պետք է իրանք նստեցնեն վայենի տրիբունալ, միակ լայվերը, որ մենք պետք է նայենք, այդ տրիբունալի լայվերն է։ Հատուկ պարոլով մենակ հայերի համար, ոտե մենք թուրք ուրախացնող չենք, մենք պտի մտնենք նայենք, պտի մտնենք, տենակ դուք սիրում բացատրեք, ով ոնց տեղեկացված չէր, ոնց էր ով ում սպառնում, ասենք ոնց է Նիկոլը բունկերում նստած, նայում ցույցերը, հանում հեռախոսը, որ իր կյանքի միակ իմացած զենքն է, ու SMS գրում ՀԿՑ-ի Սասունին, հա Սասուն ջան, գրում է քեզ, ասում է հələ մի հատ այսինչ բերման ենթարկելու թուղթ կազմի, դու էլ եկե մարդ, նորմալ մարդ ինչքանով որ քեզ իմացել եմ, հելնում ես այդ թուղթը գրում ես, այդ թուղթը գալի հասնում է հրապարակ, հրապարակում ցուցարար հայտնի առաջնորդները կարդում են քո գրած եզությունը, հելնում գալիս են այդտեղ, հետո մենք կարդում ենք ստատուսներ, որ քննիչներին դավադի տարել այդ կոկոլը, դուք ինչի եք, ինչի է ՀԿՑ-ն, ԱԳՆ-ն, ՊՆ-ն նստած, թողնում, որ այսքան օր երկրի կյանքից 100%-ով բացակայած եզի աննասունը իրանց ինչ-որ SMS-ով կառավարի, ինքը այդ Facebook-յան մեսենջերներով, որ ձեզ ուղարկում է այդ օրդերները, ինքը դրա համար աչոտ չի կարդալու, բայց դուք սաղըտ կարդալու եք, դուք ինչի եք այդ պաշտոնին հլեն նստած, եթե դուք այնպիսի պաշտոնի եք, որը ձեզ իրավասություն է տալիս, այդ աննասունին հավաքել հենց ստուդիայից, ու դուք դա չեք անում, դուք բոլորդ ստորագրողներ եք, դուք բոլորդ հող հանձնողներ եք, դուք բոլորդ դավաճան գործիչներ եք, բոլորդ։ Ու խնդրում եմ, հիմա իմ էջը խնդրում եմ
ռազմբլոկիրովկայի ֆունկցիաները իրականացնեք, որովհետև տենում եմ գրզոյի զոմբի քշողներին։ Գրզոն թրքապաշտ Լևոն թրքապաշտի ջեբում վերընկած, որի երազանքն է բրիտանական նավթի տրուբեկից այսպես մի հատ տրուբշկայով լևի մտնի քաշի։ Ոնց որ 90-ականներին հոսանքի լևիների քաշած գծերից ինքը փող էր աշխատում։ Ես ձեր տիրում մերը, ես ձեր անհայրենիք, անաստված տիրում մերը, ես ձեր փինաչի, չարչի, պարսիկ, թուրքին ծախված տրեապկա տիրում մերը, այսենց պետք է խոսվի։ Որ դուք իմ հայոց բանակի տարածաշրջանի ամենաուժեղ բանակի պատիվը սարքիկ խուճուճ պոլիպեդ ես ձեր տիրում մերը հələ մի սրանց նայի էջս է ֆեյք ես կշում արա որտև ձեր Բրիտանիայի տատու են բանին արածուն եմ արա Ձեր տատուն էլ տատու նշանակել Արմեն Սարգսյանին էլ օֆիսում նստել է ոյ բայց չի կարելի Արարատ Միրզոյանի հետ այդպես Պարոն Արմեն Սարգսյան իսկ կարելի էր հայազգի հետ այդպես հմ կյանք Մի հատ նավթի պաշերը դներ պայթսներ Ոչի խոսայր պայթսներ գնել Լոնդոն նստել չայ խմեիր Ասեմ հա երկրի նախագահ ես Արա վախկոտ Իջի հրապարակ մարդկանց մոտ Սիրում էր չէ Financial Times-ում ինչ էր գրել կյանքից ոնց էր բողոքում Կյանք կորոնավիրուսից հետո Ոչ թե Տավուշյան պատերազմից մինչև սեպտեմբերյան պատերազմի արանքը ինչով էր պատրաստվում No We opened the Financial Times եւ Արմեն Սարգսյանը պատմում է ինչպիսի բարդ սոցիալական կյանք է ապրում կորոնավիրուսային Երևանում Արավոտյան արտնանում ավեցած քեզ այդ սաղիդ պատմել եմ Հա ու ես սաղ կարդում եմ որտեղ դու ինչ խոսում ես սաղ կարդում եմ սաղ այսպես հիշում եմ կյանք Ուրեմն Բախը միացնում է, Էսյանեյան, քվանտային բալանսի է բերում իր ուղեղը, որը չգիտեմ պաղպաղակի շաքարի դոզայից այդքան էլ բալանսի չի կարա գա ընդհանրապես այդ բուրգերների մասին չեմ խոսում, հա, հետո երբ որ ուզում է Երևանի փողոցներով քայլի, էլ չի կարում, որտեղ պետք դիմակ հագնի, պետք չգիտեմ ինչ, այն որ դիմակը հագել էր Չինաստանի դեսպանի հետ, որ նկարվել էր, վախեցել էր տատին տենա նեղանա, այդ Չինաստանի դեսպանին մի հատ օֆիսում էր ընդունել ու քեզ 4 մետր հեռավորության վրա նստած։ Կյանք Այդ Չինաստանի դեսպանը այն մարդն էր, որը կարող անենց բեսպիլոտնիկներ բերեր, որ թուրքի մաման տվեր գյուլներ։ Բայց դու որոշեցիր այդ չանես, որովհետև նպատակը քո օնդը ելնելու այն է, որ մեր տղեկը մեռնեն, հողերը տակ, բիփիլիկը փող աշխատի, դու քո կնիկը երեխեքդ կնիկդ ոնց է սիրում այտենց մի հատ հայտնի նույն մեբելի դիզայները, որը դիզայն է անում տադու պալատի մեբելները, ինքը այդ նույն դիզայների ծառայություններից է ուրեմն օգտվել բան, ու ձեր տանը տես դրել այդ մեբել Լոնդոնի տան է, որովհետև ձեր տունը դա Լոնդոնն է։ Հա, ու տենց դուք դարել եք վշի կլաս պիլոտաժ, սենց ինչ որ վիճակներ Արա, ձեզնից քաղքենի գեղցի, արա դու դες պատկերացնում Լոնդոնի ես в общем ֆոնին ինչքան պրովինցիալնես կա ձեր մեջ։ Որտեվ Լոնդոնը սիրում է ինքն իրան հարգող տղեկին, հասկանում ես, այդ տղեկին ինքը լորդ է սարքում։ Ու դու մինչև լորդ չես ձգելու, կյանքո երեխեքն մինչև լորդ չեն ձգելու։ Կամ երևի Հայաստանը պետք է ծախես, նոր ձգես մինչև լորդի, որ Հայաստանը չկա քարտեզին բարմենացել է Երևանսկե խանստվը, անկարգ Հայկոն ընդ բեյանը ծուր այսպես մանագալի պարսիկներին թուրքերին ասում է պոֆե լսնեմ թե չայ լսնեմ, բան մուղամը միացրեք մի հատ իմ շեֆը չի կարում առանց կոֆեի ու չայ բան էլի, առանց մուղամի կոֆե չայ չի կարում խմի։ Այս վիճակներում ամենացե դու ընդ քո երկիրը ծախելու համար you will receive lordship and then you will give it to your son. Այս վիճակներում կյանք Այսօր որ նայում էիր, ասենք այդ ցույցերից դու նայում ես այդ ցույցերը, չես նայում ու ասես ես մամուլից տեղեկացա, որ Երևանում ցույցերս կասեմ դու կյանք ջան, դու պետք է գնաս ակաժների տես դուգես, որտեվ այդ շուխուրը եթե մինչև աթենք հասել է, բայց քո նստավայր չի հասել, ուսամ քո նստավայրը Երևանն է, դու էլ եսի մի բունկեր չես գտել մտել, այդ вообще կատաստրոֆա կլինի, էլի։ Հիմա հրաշալի առիթ է, այդ ցույցերը որ նայում եք, մեր մարդիկ իրար հետ հավաքված, դու այդ Financial Times-ում բողոքում ես, ասում ես, հիմա դու ես գալի փողոց, մարդ չկա, չգիտես մոտենաս, չմոտենաս, խոսած, չխոսած, Էսյանեյան Հետո դու այդ Նուբար Աֆյանի իբր թե այդ ինչ որտես դեղեր չի հայտնաբերել սաղ այդ թավշյա վերնախավով դուք սիրում եք իրանք ինքներդ ձեզ վերնախավ եք ասում այդ սադկազն որտեվ եթե դու վերնախավ ես այդ պետք է լինի self evident էլի երբ որ դու ասում ես դու վերնախավ ես դու վերնախավ չես anyway Համի այս մեկն էլ ինձնից քեզ նվեր յանեմ թե վերնախավը Հա
Այդ ձեր Բերնախավով Վեսյանեյան դուք այտենց այդ հատուկ այդ պրեպարատը խմում եք ու կորոնավիրուսը ձեզ չէր կպնելու ու դուք սաղին ապացուցելու եք թե ինչպիսի նորամուծություններով ինչպիսի քվանտային մոտեցումներով է ձեր իշխանությունը վերաբերում կորոնավիրուսին կստати այդ Financial Times-ի հոդվածը դու վերջացել ես ասել ես вообще-то քվանտը կարաբուժի քվանտային ֆիզիկան կարաբուժի կորոնավիրուսը ահա այդ կարա բայց այս տեմպերով որ Նիկոլն է մեզ քանդում հասկանում ես այսինքն նույնիսկ երբ որ ես կարդում եմ Սաուդական Արաբիայում մտածում են ամբողջ Ռիադը այսպես վերածեն միջազգային համաշխարհային արհեստական բանականության վերաբերյալ բոլոր կոնֆերանսների իննովացիաների մի կենտրոնի մի հաբի երբ որ Էմիրատները խոսում է Մարսից ջուր բերելու հաբ դառնալու մասին ու նայում են ոնց է կոկոլն ու իր պոլիպետ աննասուն կնիկը քանդում երկիրը ու դու ոնց ես այդպես նստած ասում օխ ինչ լավ է փողերս կշատանա այս ես ցույց եմ տալի ոնց ես դու փորդ էլի մասաժանում բան ես չունեմ այդ փորից կյանք հա այդքան է վերնախավ չեմ ես որ այդ փորից ունենամ anyway դու այդ վիճակներում որ դու տես նստում ես Սեսյանեյան ու դու բողոքում ես որ օй չկարողանում խոսել հայազգի հետ որտեվ հայազգը փողոցներում չի կորոնավիրուս Սեսյանեյան հա ու քվանտը չի կարա լուծի կորոնավիրուսը այդ պետք է չգիտեմ առնվազն պետք է Սաուդական Արաբիային Էմիրատներին տանկ անցնենք որ այդպես բաներներ էսը փակագծերում քո ազգի խաթր համար որ չասես միտքս չվերջացրեցի հա հիմի վաղը հրաշալի առիթ ունես Դու զգաս փողոց, քանի որ զորբայս հրաժարական չես տալու, մենք սաղս գիտենք, որ ես դու ես արել, ես վիճիսլաց ենք արել։ Դու մեկ է British Embassy-ը, այն որ sense գեյերի դրոշը հանեք ախել երանդեու այսօր գեյեր են գելին, ասեն չկան տենց բաներ, զոմբի ֆեյքեր։ Մենք բոլորս ինքնաբուխ ժողովրդավար, սահմանագծին կանգնած տղեկ ենք, ու вообще sense ճիշտ գեյերով շատ եք ակտիվացել, բան հանգստացեք արա։ Հանգստացեք գնացեք չակրաները ներդաշնակության բերեք։ В общем, ձյաձ, քանի որ չամրվել ես գեյերի խաթր համար Հրաժարական չես տալի, Elton John-ի պես ինչ-որ այդպես մոմենտներ ունես, բան, վաղը հրաշալի առիթ է, որ դու դուրս գաս, ու ազգի հետ հանդիպես, ջոգիր, էլի կարաս 4 մետր դիստանցիա պահես բան, Անդեղ խուճուճի ու կոկոլի բաներին կվերցնես, այդպես թիկնազորից մի երկու դյուժին, այդպես դյուժինը գիտես քո մերկաներով եմ խոսում, որտեղ դու Պրադվինուտի անգլիական վերնախավես, ոչ մի երկու դյուժին կվերցնես, այսպես մի դյուժին էսյանից կխփես, մի դյուժին էյանից կխփես, կգնաս հրապարակ եւ կասես եկել եմ կորոնավիրուսի պայմաններում եւ ռազմական դրության պայմաններում այս գիսա տարելու, կվերցնես մի հատ ռուբլ, դինչ, սիրուն, կասես Ես գտնում եմ, որ Նիկոլի տիրոջ մերը պետք է այն բանից անել, որտեղ էլ որ նա գտնվելիս լինի, դա լինի ամերիկյան էմբասնոցի բունկերը, թե բրիտանական էմբասնոցի բունկերը, թե չգիտեմ որ ամառանոցի բունկերը, իրան պետք է վերցնել, դա պետք է անի ռազմական տրիբունալը, իրան պետք է բերել, նստացնել եւ ասել Նիկոլ, վերցրու ինչքան տաբլետկա ուզում ես, մի հատ sense նյարդինարն է քվանտային ձևով բեր ինքդ քեզ ներդաշնակության, հա կնգան այդ սենյակից հեռացնում եք, որովհետև այտենց կնիկը իր վրա այտենց ֆազա թափալնում այդ խեղճ հարիֆային, ստում է իրանց երկուսի մեջից էնի պսիխոպաթ է սկզբում եղել։ Հետո այս մեկը այտենց ունեցել է քողարկված շիզոֆրենիա, նրա պսիխոպաթիայի հողի վրա սրա շիզոֆրենիան իհայտ է եկել։ В общем, այդ պսիխոպաթին հեռացնում եք, որ շիզոֆրենիան մի քիչ ավելի մեղմացած վիճակում լինի, ինչ որ այտենց էլի դիспособный ֆորմատով, մի հատ լսենք տենան ինչ ա եղել, չէ՞ ձյաձ։ Էս պետք է լինի, չէ՞ ձևը։ Ուր ես դու կյանք։ Քեզ թվում է դուք ես մարսելու եք։ Եթե քո համար ավտորիտետը Ռիչարդ Մուրն է, որ այսօր Անկարայում է, Իբրահիմ Կալինի հետ ջանջգյար Լեռնային Ղարաբաղ է խոսում։ Ու ես կարդում եմ իրանական պրեսայում մի բան, որը պետքա դու էլ կարդացած լնես, որովհետև դու պրեսա կարդացող մարդ ես, բան։ Ես գիտեմ, որ Անգլիայի թագուհին չի սիրում իրանական պրեսան կարդա, տենց վրան ազդում է իրա, որովհետև 300 տարի է վիզա դրել, Իրանի նավթը Իրանով անի, չի կարողանում։ Ու ինքը տենց իրանական պրեսա չի կարդում, ու տենց իրանց արքունիքում, կոպես քունական ծառայողները, իրանք տենց պետքա նույն pattern-ի մեջ մնա, նույն օրինաչափության մեջ Բանեսյանեյան, հա, դուք տենց վախում եք, դուք էլ եք վախում այդ իրանական պրեսան կարդակնում, բայց ինչ ասեմ, ցավը տանեմ, իմի ինգլես ընդիկաշես։ Հիմա ես քո համար կարդամ, քանի որ դու իրանական պրեսան չես կարդում, քո ազիզ խաթր համար, քվանտային խաթր համար, բայց քվանտային իրանական թեորիա կարդամ։ Twitter տեսած տղա ես դու, եթե Elton John-ի տեսել ես Twitter-ն տեսած կլնես, հա։ Ուրեմն կարդում եմ այսպես, օգտատեր Արթին Ալավերդյանի կողմից, որը թարգմանել է հրաշալի կերպով ներկայացրել է այդ նյութը, Իրանի Իսլամական Հանրապետության զինված ուժերի մաս կազմող Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը Սեփահ Փաստարան իր Telegram-ի էջում նշել է, որ Իրանն ու Հայաստանը
Հա, sorry, Twitter-ը տեսել ես, որտեղ Elton John-ի Telegram էլ կա։ Այն որ ռուսերին գնում ես սապոնվես, երևի չերես Telegram է սապոնվում, հա, որ տիպը ցույց տաս ու տես պրոռուսական ես, anyway։ Իրանն ու Հայաստանը այլևս ընդհանուր սահման չունեն, ձյաձ, որպեսի վաղը մամուլից չտեղեկանաս, ոչ է պապուլից տեղեկանաս, ոչ է տատուլից տեղեկանաս, մի հատ նորից լսի կյանք։ Իրանն ու Հայաստանը այլևս ընդհանուր սահման չունեն, ու քանի որ հեղափոխության պահապանների կորպուսը Իրանի Իսլամական Հանրապետության քո տատուն են բանից արած ունի, ու իրանք մամուլից չեն սովորում ամեն ինչ, իրանք այտենց սիտուացիա սարքող տղեկ են, ոչ թե քո նման սիտուացիան բերող մեր գլխին սարքող են, որ մենք մենակ ռեակցիա ունենանք, ինիցիատիվա չունենանք։ Ուրեմն ես իրանց եմ հավատում, իսկ քո ասած ոչ մի խոսքի, ես այսքան մի քվանտային նանոբայտ անգամ չեմ ընդունում, չեմ հավատում։ Ոչ քեզ, ոչ քո քթածակերից ընկած մնացած, ընկած ոչ մի էակի, ես աբսոլյուտն չեմ ընդունում։ Որտեվ խոսքը ասնավանի չի, դուք սաղը դավաճաններ եք, դավաճանի խոսքը ասնավանի չի։ Ուրեմն լսի։ Իրանն ու Հայաստանը այլևս ընդհանուր սահման չունեն, կից հրապարակելով ռուսալեզու մի քարտեզ։ Ադրբեջանի հետ ստորագրած խայտարակ կապիտուլյացիայի համաձայնությունը արդարացնելու համար Կոկոլիկ Փաշինյանը Փաշօղլին հայտարարել է, որ մենք պարզապես ճանապարհ ենք տվել Ադրբեջանին ոչ թե տարածք Նախիջևանի հետ կապ հաստատելու համար։ Սա այն է, ինչի համար մենք 4500 հոգուց ավել մեր մատաղ սերունդը գնացել է զոհվել է։ Ու այդ մատաղ սերունդին զոհաբերած երկու եզի հայվանները հələ խոսում են։ Okay, այս անդադ ֆիքսելու եմ, որտեվ այդ պետքա, ոնց ասեմ, գոյատևման բնազդը այնքան սուր պետքա լինի ազգի մեջ, որ հասկանա, որ իրա մեջի այդ վատ բջիջներին հենց հիմա սատկացնել է պետք, անտիբիոտիկա, չգիտեմ ինչա, օպերացիա է, ինչա, հանեք ռադար եք այդ լակոտներին, անընդհատ հիշացնելու եմ։ Նախիջևանի ճանապարհ երկաթգից այս ամեն ինչը որ կատարվում է, որ թուրքը գամտնի կենտրոնական Ասիա reference իմ երեկվա live-ը, մի հատ այս live-ին կգցեմ, մի հատ այդ անպայման նայեք ու տարածեք, այդ պետքա շատ նայել։ 4500-ից ավել մեր տղաների մատաղ սերունդը մատաղա բերվել, որ թուրքը ճամփա ունենա Հայաստանում։ Հիմա մեր պարսիկ աղբերները մեզ պարզաբանում են, քանի որ խոչուճը մեզ entertain-ը անում իր անասուն սփաթով, այդ սփաթը մենք ջնջում ենք ու դնում ենք Իրանի Իսլամական Հանրապետության հեղափոխության պահապանների այս գեղեցիկ որակավորումները։ Եղավ խոչուճ անասուն։ Դե հիմա լսի ուրեմն Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ մենք պարզապես ճանապարհ ենք տվել Ադրբեջանին, ոչ թե տարածք, կարծես թե ճանապարհը տարածք չի։ Նախիջևանի հետ կապ հաստատելու համար, իբր թե տարածաշրջանում պետք է վերանան տնտեսական ու հաղորդակցության շրջափակումները, եւ որ ամենածիծաղելին ու ցավալին է, ըստ Փաշինյանի, դրանից շահում է նաեւ Հայաստանը, որը Նախիջևանով կարող է հաղորդակցվել Սյունիքի միջոցով։ Թեթև մտածելու ունակ մարդը հասկանում է, որ դրանից ոչ միայն Հայաստանը չի շահում, այլ դա խիստ վտանգավոր է Հայաստանի անվտանգության համար։ Հարց է առաջանում. Նախիջևանով Հայաստանը ում հետ է կապ հաստատելու Իրանի հետ, բայց չէ որ Հայաստանը առանց դրա էլ Իրանի հետ ուներ հուսալի կապ եւ սահման, այն էլ ուղղակի ու անմիջականորեն առանց ազերիների վերահսկողության։ Իսկ այսպես Հայաստանը մեղրիում ճանապարհ է տալիս Ադրբեջանին, երբ որ ամենավատն է ռուսների վերահսկողության տակ, իսկ դա նշանակում է, որ հայերը չեն կարողանալու անհրաժեշտության դեպքում փակել Ադրբեջանի ու Նախիջևանի կապը։ Իսկ որ խորանում ես, ակնհայտ է դառնում, որ ազերիները ռուսների հետ պայմանավորվելով հնարավորություն կունենան մի թեթև շինծ ու խցանում առաջացնելով Նախիջևան-Ադրբեջան ճանապարհի մեջ, կարող են խոչընդոտել ու փաստացի նույնիսկ մի քանի օրով փակել Իրան-Հայաստան ճանապարհը։ Բացի դա, ել չեմ ասում, որ շատ դժվար է լինելու Հայաստանի համար իրականացնել այն վերահսկողությունը, որ հանկարծ ազերներն ու նրանց դիվերսանտներն ու նույնիսկ Թուրքիայից թուրքերը չմտնեն բուն Հայաստանի տարածք մեղրիում ելումուտի ժամանակ, քանի որ Նիկոլ Փաշինյանի խայտարակ պայմանագրով թուրքերը ստանում են մեղրիում ելումուտի իրավունքը։ Քանի որ այս իրուն բանը գրել եք ու ես տեսնում եմ այստեղ ավելորդ ռուսաֆոբություն, ավելորդ, ինքը պետք է ճիշտ լինի որակյալ, հասկացեք, որ այս ծրագիրը թուրքերինն է, հասկացեք, որ այս գրողը ես երեք այդ պարզաբանումը իմ լայվում տվել եմ, ես եմ բարձրացրել այս թեման, բարձրացրել եմ 2.5 տարի առաջ, խնդրում եմ ինձ չրեդակտիրovat, okay? Այս մեկ, երկրորդը, սա թուրքական ծրագիր է from A to Z։ Թուրքիան դեռևս անցած դարից հետամուտ է եղել այս ծրագրի իրականացմանը։ Թուրքիան, ոչ թե Ռուսաստանը, Թուրքիան։ Ռուսաստանը չի ուզում Թուրքիան մտրի կենտրոնական Ասիա, բայց իր կոկոլը համագործակցում է։ Ձեր կոկոլը ստորագրել է, կոկոլը։
Որտեվ Թուրքիան է ուզում գա։ Թուրքիա համագործակցում այսօրվա ձեր երկրի նախագահը ու ձեր երկրի վարչապետը։ Ես իրենց չեմ ընդունում ինձ վարչապետ նախագահ։ Ոչ նրան, ոչ երկուսն էլ ոչ լիգիտիմ են։ Երկուսն էլ ոչ լիգիտիմ են։ Ու հա, երկրում թող միշտ արցախցի ղեկավարներ են, որտեղ Արցախը գիտի Թուրքի ուզածը ինչ է։ Իսկ այ Կոկոլն ու Լևոնը, իրանք իմանալով Թուրքի ուզածն ինչ է, իրանք տալիս են։ Արցախին գիտի Թուրքի ուզածն ինչ է, այնց անում որ չստանա Թուրքը իր ուզածը։ Ես ուզում եմ ղեկավար, որը չի տալիս Թուրքին այն ինչ որ Թուրքը ուզում է։ Այդ չի նշանակում, որ հայը տալիս է ռուսին այն ինչ որ ռուսն է ուզում կամ պարսիկն ինչ որ պարսիկն է ուզում։ Այդ նշանակում է, որ մեր շահերի առնվազն 70%-ով համընկնում կա Իրանի Իսլամական Հանրապետության ու Ռուսաստանի Դաշնության շահերի հետ։ Եվ որ քոնեման այսքան չափի Մոսկվա, Նիկոլ, Անասուն, Եզի Հայվան, Շուն Շանգյալ կամ բրիտանական թագու կտածակից ընկած մի հատ եկյա կանաչ գոյակցություն, որը բերանգել ոչ մի բանով չի զբաղվում։ Հելնում էր Անասուն հալով, ֆռումա Իրանի Իսլամական Հանրապետության հանդեպ, Ռուսաստանի Դաշնության հանդեպ, եզությունները հաչում, գնում է գործարքի թուրքերի հետ ադրբեջանցիների հետ, իսկ իրան գնացել են գործարքի թուրքերի ադրբեջանցիների հետ, ուրեմն ռուսը ոչ մի պարտականություն, պարտավորվածություն քո հանդեպ չունի, ոչ է պարսիկը, որ տիպը դու հիմա տենց գժվեցիր, հիմա տենց մի քիչ տենց շիզոֆրենիկ նոպայի մեջ ես ընկել, ինքը ըմբռնումով մոտենա։ Ու այդ նույն բանը չանի, որտեվ ինքը տենում է որ դու հալից գնացի, դու սատկել ես արդեն լեշ ես դառնում։ Ինքն է գնալու է Թուրքիա, ինքն է բանակցի, որտեվ դու Թուրքին բերել ես, դրել ես իրանց սահմանների մոտ, դու ես բերել։ Դու ես բերել Թուրքի գիլականին, դրել ես Անդր Կովկաս, դու ես բերել։ Ինքը պետք է հիմա մանևրիրովիցյանի ու իրենց մաման լացացնի։ Ու ինքը ասում է ես տե գտնվում եմ իգիլական սատկացնելու համար։ Պարսիկը ասում է ես տե գտնվում եմ իգիլական սատկացնելու համար։ Ու այդ իգիլականները գալու են։ Ոչ թե հնարավոր է որ թուրքը կբերի։ Սա թուրքի շահագրգռվածությամբ ծրագիր է։ Որը ստորագրել է այն Նիկոլը, որը ես տեսա այն խմբում, որը սա շեր արել, որ դուք 2.5 տարի առաջ գոռացել եք, որ Նիկոլը գա իշխանության։ Ես ձեր սաղիթ պայմանը հիշում եմ։ Այսօր կանգնել եք հրապարակում ինչ բաներ եք խոսում։ Դուք ինչ-որ քաղաքական հավակնություններ ունեք, ու դուք երկրի անվտանգությունը չեք մտածել, ու դուք պրոստը գալիս եք, որտեղ ռուս չես սիրում, են մեկը այսիշ չի սիրում, են ինչ չի սիրում։ Հայկական ռազմավարության մեջ թիվ 1 կետը, ինչ որ անում է թուրքը, ինչ որ ուզում է թուրքը, դու պետք է անես դրա կարդինալը հակառակը։ Էդ է ֆորմուլան, ուրիշ բարդ եսի մինչեր չկա։ Հիմի դուք այդ ձեր գավառամիտ քաղաքական ինչ որ մտածելակերպով չունենալով հստակ օրակարգ, states and dates կպցնելով copy paste անելով, երբեմն նույն նաև իմ լայվերից ու նյութերից եւ այլն, շուռ եք տալիս թքում կծմծում կպցնում եք, սարքում եք ձեր այդ գեղավարի գավառամիտ եսի մինչերին, հակառակը պետք է լինի։ Պետք է այն մեծ պատկերը հասկանաք, ազգային անվտանգության կոնցեպցիա պետք է լինի լուրջ ձայզերի կողմից կազմակերպված, ու սաղը ցտրված տեղներ այդ մարդը ձեր լիբերալ սոցիալիստական պահպանողական չգիտեմ այս կոմենկոն բացի տերորիստներից, որտեղ տերորիստների մամայի են բանը սաղ երկրներում բոլոր գույների բոլոր կրոնների դրած տիրումները դուք քաղաքական ուժ չեք, դուք տերորիստ եք ու դուք գիտեք ու մասին է խոսքը դրա համար ջղայնիկ եք դնում, դուք ընդունում եք որ դուք տերորիստներ եք, ոբշեմ ոչ մեկը տեղ չի ունենալու, նորմալ պետություն պետքա կառուցվի ազգային անվտանգության ռազմավարությունից, որն է հայկական հողերի հանդեպ պահանջատիրություն, սահմանների ամբողջականություն ու սաղի մաման այն բանից անելություն, երբ որ գալիս կպնում են մեր հողի թեկուզ 1 սանտիմետրին, դա այն ռազմավարությունն է, որ անկախ նրանից թե դուք ինչպիսի քաղաքական օրակարգ ունեք, մի սանտիմետր անգամ չպետք է շեղվեք դրանից։ Դուք պետք է միայն մրցեք նրանում, թե ով կարող է այդ սահմանների ամբողջականությունը իրապես պահպանել ամենալավ եւ ավելի լավ պայմաններում, չսահմանափակելով երկրի ներսում սոցիալ-տնտեսական հիրավի արդարության ճիշտ կրթական մշակութային զարգացման ծրագրերի առաջընթացը։ Այնտեղ պետք է լինի ճիշտ մրցակցություն։ Ու այդ բոլոր մեխանիզմները կան, պրոստը դրա համար դուք պետք է ձեր էգոները մի քիչ այսպես անեք, պրոստը խոր շունչ քաշեք, ապրեք շատ առողջ ապրելակերպ, Օրինակ շատ ճիշտ ինստիտուցիոնալ կուսակցություններ, ճիշտ ծռերի ահաբեկիչներ, 100% ահաբեկիչներ financed by the United States of America and serving therefore to the NATO interest. Ես իրանց սաղի տիրում մաման ու իրանց over support անում ձեր սաղի տիրում մաման, որովհետև էտել է NATO։ Հայը հայի դեմ զենք չունի, ու երբ որ դուք խոսում եք, այս ինչին վառի են, ինչին կախեն են, ինչին գդակահարի, խիարա, երկրում արդարադատություն չկա։ Սաղ իրար պետք է վառեն բան ու սաղս մեռնեք, հո դուք աննասուն չեք արա։ Ինչ իրար վառել կախել եսի մինչ հետով է, ով որ այդպես խոսում է հայ չի։ Թավշել լնգու լավազի պետք է բերես, պետք է դաստիարակես սիրուն, եվրոպական սիրուն բանտերը սարքեք լուսամուտներով բաներով,
Հա, որ մեջի չկարանան դուրս գա, սիրուն ծմահով նստեն, տենան մենք դրսից նայն պատուհանին ներսից նայեն, տենան դրսում մենք ոնց ենք երկիր կառուցում։ Ինչ կա դրա մեջ, ինչ մի տես բարդ եսի ինչա։ Когда сегодня или завтра, вот тогда надо։ Ինձ էլ մի հարցրեք когда։ Այսօր պետքա բոլորը հրապարակում լնեին, ու տուն չգնային։ Ինչի է Նիկոլը ստուդիոյում խոսում, ու այդ ստուդիան շրջափակված չի։ Почему вы меня спрашиваете когда։ Երկուսուկես տարի է խոսում եմ, մեկին մազս դուր չի գալի, մեկին աշկերես, մեկին չգիտեմ ինչը, ես իմ ինչեր են սարքում, ամաչում են directly իմ live-ը նայեն, really։ Սենց է աշխատում միջազգային գեոքաղաքական համակարգը, ինքը ունի որոշակի ռազմավարություն, որից ինքը չի շեղվում, ուզում է դեմոկրատը գա, ուզում է հանրապետականը գա, որովհետև կան կոնկրետ տնտեսական զարգացման ցուցանիշներ եւ մրցակցություն աշխարհի ամենաուժեղ պետությունների միջև եւ սա ինչպես միշտ ինչպես չգիտեմ այն օրվանից երբ որ առհասարակ ցեղախմբերը կազմակերպել են պետությունների միշտ եղել է մրցակցություն հանուն որքան կարելի է ավելի շատ եւ ավելի արդյունավետ ռեսուրսների տիրապետման եւ տնօրինման այսինքն դու պետք է ունենաս այդ դրայվը չէ Այսինքն դու չես կարա Արցախյան հատվածը, որտեղից սկսվում են Արցախյան գետերը, որոնցով մենք ունենք էլեկտրակայաններ եւ այլ հանգամանքները, դու չես կարա դա վերցնես 10 թշնամուն։ Հələ մի բան էլ ինչ որ չունես, դու պետք է ուզենաս գնաս ու այդ վերցնես։ Ու դու սաղ պովոդները պետք է ստեղծես, որ այդ քոնն է։ Բա ուրիշ ձև չկա։ Դարվինիզմը չէ, survival of the fittest։ Ամենադիմացկունի գոյատևման խնդիր է եղել, միշտ այդ երբ է ուրիշ բան եղել։ Հետը սիրուն գաղափարախոսությունը դնում ես կուր 5000-ամյա պատմություն, քրիստոնեական հրաշալի մշակույթ, քրիստոնեական պետականության հրաշալի մշակույթ, դնում ես սաղին այսպես մի հատ ասում ես եմ, եկել եմ, այսին պետությունն է, հարցեր կա, ես սենց եմ մտածում, ես սենց եմ ստեղծում երկրի ներսում ժողովրդավարությունը, հարցեր կա Ինչ մի ամերիկյան դեսպանատունը էս ասեց, բրիտանացիք են ասեցին, Սորոսի կանտորայի լարիսան բանը նացիստական հայացքով ասեց, սենց ասեց, չգիտեմ ինքը ծրտեց Բաթոյանը վերընկավ սոցիալ նախարարությունում, մի հատ աշկարի 90 հայվանց կոլեզով տառապող բարակում երբեք չծառայեց եզի հայվան օլիգարխի լակոտ վերանգել արտարադատության նախարարությունում, էս ով է դիմոկրատիան սենց կառուցում Որոք մշակույթի սպյոկի նախարարությունները փակում են, ու դու փողոց չես փակում, բա հետո վերջը գալու ես այսինքն համար կանգնես օպերայի բակում, համար այն ժամանակվանից մարդ պետք է առողջ չլինի։ Այն որ սկսում ես արդեն մի քիչ նասմր զգալ, մի քիչ կոկորտը տաուրել, մի քիչ առողջը զարթում ես, չէ՞ կոկորտը տես միանը մի քիչ ուրացային, միանը մի քիչ սենց այսյանայան, սրազու վիտամին C, սխտոր, մխտոր, մեղրդ, չայ, չգիտեմ մի քիչ գոլկա, տեսանյան, կնիկ մի հատ չգիտեմ յոդի կլետկար, այս վիճակների մեջ եք սաղը տնգնում։ Ակո սպյուրկի մշակույթի նախարարությունը փակում են հերիք չի։ Մի հատ մտցնում են կարաբինա ընդունող դդումի եսին որերորդ տեղը։ Ու դու նստած նայում ես ասում ես թողեք աշխատենք, բայց մտավորականություն, հա։ Նորմալ հասարակության մեջ մտավորականությունը այսինքն ամենաառողջ բջիջը պետք է լինի։ Այդ նշանակում է, որ առաջինը իմուննա է համակարգը, իմունիտետի համակարգը դու ես, ոչ թե ոխլոսը։ Ոչ թե քո ձեռքին քո խոսքին նայող ոխլոսը։ Սաղիդ վաղցրել են նախքին, կա տես բան նախքին, չկա քաղաքագիտության մեջ այդպես կոնցեպտ չկա, նախքին նոր եսիմինչ չկա։ Այդտեղ ասते հեղափոխություն չի։ Բա մտավորականը չպետք է հելնի ժողովրդին բացատրի ինչա կատարվում։ Հա? Այսօր որ Անդոն, աննասունի մեկ, այսօր հելել ասում ես բանը, բոլոր քննարկումները պետք է լինեն խորհրդարանում փողոցային կարգով ոչ մի արջ չի լծում, կյանք։ 2.5 տարի առաջ փողոցում Յանը մետը լուծում էր, հա։ Հիմա խորհրդարան ես կանչում։ 3 առաջի օրը խի չեկաք։ Հա։ Այդ 89 գլուխ մանր կճղակավոր խոշոր եղջերավոր, այդ խի չեկաք քվեարկեք, այդ աննասունին հանագրադանեք։ Օրակարգում է դա դրված չէ, ու եթե դուք կողմ քվեարկեք նրան, որ այդ լակոտ աննասունը մնա իշխանության, դուք սաղ դավաճանեք, չէ։ Ինչի չեկաք։ Մա պատգամավոր եք, հելնեք գայք քվեարկեք, ասեք դրա տիրում մաման։ Հայրենիքին եք ծառայում թե Նիկոլին։ Երկու տարբեր բաներ են դրանք։ Այս թուղթը ստորագրած մարդը հայրենիք չի։ Այս թուղթը ստորագրած մարդը դավաճանը անհայրենիք անաղված քրդիշուն աննասուն լակոտա հայվանա։ Իր այդ ցանկացած ասոցիացիա դες դարձնում է կեղտ։ Դարձնում է կեղտ։ Ուրեմն Այստեղ շարունակում է հայ ժողովուրդը ամեն հնարավոր ջանք պետք է գործադրի, որպեսզի ժամ առաջ Նիկոլին հեռացնելով թույլ չտա կյանքի կոչվի այդ խայտարակ կապիտուլյացիան եւ իրագործվի Հայաստանի համար կործանարար այս սցենարը։ Ինչ վերաբերում է Իրանի Պահապանների կորպուսի
կողմից հրապարակված տեղեկատվության ու քարտեզին, որը նրանք հղում են անում Ռուսաստանի լրատվամիջոցներին, կարծում եմ նրանք հենց վերը նշված վերլուծությամբ են հասել այն եզրակացության, որ Հայաստանը այլևս Իրանի հետ ընդհանուր սահման չունի։ Երբ որ դու դա իրականացնում ես, երբ որ դու գնում ես Իրանի եւ Ռուսաստանի մեջքի հետևում, ուղիղ բանակցություններ ես վարում Թուրքիայի, Ադրբեջանի հետ, բեմադրում ես պատերազմ ու օպերացիա պատերազմ, Դվաժդի, Գլադիոյի պես, ու դու բզբզում ես Ռուսաստանին եւ Իրանին, ինչ ես կարծում, դու դրանից հետո դիտարկվում ես այդ երկրների կողմից որպես ռազմավարական դաշնակից։ What are your chances? Չի ստացվում, չէ՞։ Այսինքն էլ դե ֆակտո, երբ որ դու իրանց ասում ես գնա քո տիրու մայրիկը, իրանք не то что քեզ են ասում գնա քո տիրու մայրիկը, այն իմ ասած կոնցեպտը, թուրք-հունական հարաբերությունների, թուրքը մի ուդար, հույնը երկու ուդար։ Սաղի մոտը տենց է։ Այսինքն թուրքը քեզնից մի կտոր հող վերցրես, դու պետք է գնաս երկու կտոր հող վերցնես։ Երկու կտոր հող վերցրես, պետք է գնաս 3 կտոր հող վերցնես։ Մենակը տենց է թուրքին ցավում։ Թուրքը մենակը տենց է հասկանում, թուրքը տենցն է։ Ուրիշ թուրք չկա, չի եղել։ Դրա համար այտենց մի կես Կիպրոսի համար Հունաստանը կարա այսքան տարի անտտ տրորի թուրքի ոտը, անտտ տրորի թուրքի ոտը, իր բոլոր իմացած միջոցներով, սաղ էլիտան, սաղ մտավորականությունը, այսինքն նստի sense լծվի մի գործի, անտտ տրորի թուրքի ոտը։ Թուրքը մի բան ասեց հույնի հասցեին, հելու մի 10 շերտ իրան հետ հասցնում է։ Ձեր կոկոլը ինչով է զբաղված։ Կոկոլը դուս է եկել էֆիր հմեկից, որը դուք եք վճարում։ Ու կֆրտում է հայ ազգին։ Կֆրտում ասում է դու խորհրդարանական եսի ինչի արժանի չես, այն ինչ չես, կողքից Անդոնը դամ է պահում, կողքից այն մեկը դամ է պահում, այն մեկը սենց է ասում։ Դուք ինչ միասիչներ եք, դուք ինչ ասելու իրավունք ունեք, ով որ նման թուղթ է ստորագրել, вообще կապիտուլյացիա ստորագրած ցանկացած լիդեր, ինքը եթե ստիպված է ստորագրելու ինքն իրան գյուլում է, կամ էլ իրան են գյուլում։ Եթե մարդը հասկանում է, որ ինքը ուզում էր հաղթել, բայց իրան սենց արեցին էսյանեյան, ինքը պետք է հելնի հրապարակ խոսա, հել խոսա տենան ինչ ա եղել, ու քեզ ստիպեք գերի են վերցրել բանսն, հել խոսա հրապարակ։ Արամը լուրջ չի, վերջերս ելույթ հենոցի Շուշի թեմայով գտեք, Արամը ով է, երեխեք։ Հա, Արամ Սարգսյանը, քիչ է։ Արամ Սարգսյանի այդ ձևով խոսալը քիչ է, շատ քիչ է, too little too late, այսինքն ստեղ մենք գործ ունենք, պետք է մասսայական հրաժարական տան այս երեխեքը, այսօր կստացի եղել էր առաջին օրինակը, իրանք պետք է մասսայական հրաժարական տան ու բոլորը պետք է միանան ցույցին, որ ամբողջովին պետք է պարտադրի Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգի վերահաստատմանը, սահմանադրական դատարանի նախագահի աթոռին ապօրինաբար նշանակված այսօրվա կեղտոտ կենթանին պետք է ռադքաշի գնա եւ պետք է վերականգնվի արդարությունը այնպես, որ այս խայտարակ դոկումենտը փաստաթուղթը ոչ ոք չվավերացնի, ոչ ոք չփորձվի to get under our skin, ոնց է, մեր կաշվի տակ մտնել ու այսպես մեզ ցավացնել։ Դա մեզանից է կախված։ Մեկ վարքյան, մի հատ կարդամ էստեղ։ Այսօր ասացին, որ կոմպրոմատներ ունի իր պատգամավորների վրա, շանտաժով է սպառնացել։ Պատգամավորներ ջան, եթե ձեզ շանտաժի է ենթարկում այդ խուճուճ բալվանկան, այդ անասունը, դուք իմացեք, որ իսկապես ազգին միանալու ձեր ազնիվ նկրտումներին ի պատասխան ձեր դիմաց կանգնած է քրիստոնյա հայ ազգ։ Դուք ձեզ մի փորձեք պաշտպանական շերտ ստեղծել ինչ որ մի հեղափոխության պահպանակ լացիրակներով։ Եթե ինքը ձեզ սպառնում է, ես լսել եմ անգամ, որ խուճուճի ինչ որ իրանց պասպորտներն է պահում, որտեվ պարգևավճարներ է տվել, այս երեխեքը վերցրել են։ Ես հələ որ թողնում եմ ինչ որ մի սահման, քանի որ ձեզնից ավելի շատ փորձ ունեմ, ես տեսել եմ ինչպես էր 90-ականներին Վանոն օգտագործում լիքը երիտասարդների։ Նիկոլը այտենց վանոյական վերբովկա է, որը քանի որ երբեք դուխ չի ունեցել, ինքը միշտ պատխալիմ է եղել, ինքը միշտ տրյապկա է եղել, ինքը միշտ պատկաբլուչնիկ է եղել, ինքը երբեք չէր կարողանա ոչ միայն վանոյի լծի տակից դուրս գա, այլ վանոյի լուծը իր նորմալ կոմֆորտ զոնան է, որտեղ ինքը նորմալ չի, ինքը աննորմալ է։ Ու ես գիտեմ ինչպես են գունավոր հեղափոխության տեխնոլոգիաներով մշակում ձեր ուղեղները։
Դուք պետք է ձեզ ոչ թե պաշտպանեք ինչ որ չգիտեմ ինչերով կամ Իրանից վախենաք, դուք պրոստը դիմեք Էջմիածին, դուք տեր հայրեր գտեք, չգիտեմ, դուք կապնվեք Շարմազանովի հետ, դուք կապնվեք Արփինե Հովանիսյանի հետ, դուք կապնվեք Դաշնակցության հետ, այնտեղ լիքը նորմալ տղեկ կան, որոնք մարդասպան չեն, իրանք ոչ մի հայի երբեք սպառնած չկան, որ սրան աղբաման կգցեն նրան այս ինչ կանեն, նրան ինչ կանեն, հա խոչուշ ջան, դիր սմայլիկը, ես քեզ ասում եմ, այդ սմայլիկը ռոժիդ վրա է գծվելու, այդ ջոկերի փալաշուն, սմայլիկի զոմբի ես քշում, այդ ահույսդ կյանք բունկերում նստած լայվերս նայում ես տակը տես անում, պամպերսդ հակած, արդուկ է նորես հակ է մազերիդ պես այդ խուճուճ, արդուկի, հոտը հել է հասել է Վաշինգտոն, որտեղ ոչ մեկ քո սփաթը չի ուզում տենա, ու եթե դու փորձում ես, իմ ազգին բերես այդ քո հակած պամպերսի աստիճանի, դու սխալվում ես, մենք քեզնից պամպերս կսարքենք, ու սմայլիկները վրան կնկարենք, աննասուն, այդ դու փորձի սենց հայ ազգի հետ խոսալ, կուտես ռոժիդ, հերիկա զոմբի քշես, հերիկա դու մայրեր քույրեր կանանց հայհոյես, մենք երբեք սես չենք խոսացել Այքոնոման ամենաստահակին բրիտանական ծառայությունը փնտրել է, խոշորացույցով Հայաստանում գտել ամենափչացած կնոջը, ամենակեղտին, առանց հավատք, առանց սրբություն, առանց իր անհատական մտածելակերպ ու դրել է քոնոման տվարից, քոնոման տվարինայով, ուզում է իմ ազգին ծնկաչոք արածելնի, ոնց որ ժամանակին Պինոշեին էր այսեն ստեղծել, այքոնոման աննասունին է գտել Այ դու ես այդ անասունը, ու քոնը որ քո անասունությունը մեր ազգը չի ընդունում, որովհետև իմ ազգը շատ ավելի հին է, քան Պինոշե ստեղծող տատին, որ այդ գահին նստած է ապօրինաբար ու այդ գահի տակի գառանտիան էլ իրանը չի ետել է գողացած, ոտից գլուխ գողացած կոնցեպտ այդ սաղ պետությունը իր իրավական համակարգով հանդերձ։ Այ ոնց որ ինքն է ֆեյք, ու գիտի որ մենք Իրանից հին ենք, ու գիտի որ քեզ չենք ընդունելու, այ գրզոյի պես տղայ չեմ, ոբշեմ գիրեք ինչա գրզոն, հա ու մնացածներին, փողերը գցել է ջեբներդ, որ զոմբի ֆաբրիկա աշխատացնեք, որտակ են իլյուզիան տպավորությունը, յանամ իմ ազգը, հայհոյող կանանց ազգա, հայհոյող տղամարդկանց ազգա, դասալիկ ազգա, վախկոտ ազգա, վարդուշտյա ազգա, Գլանդելից խոսող աղանդավորական անգրագետ աննասուն է, որը ծնկաչոք պաչել է Ամերիկայի դրոշը, որ պրիսյագուդի, որ իրան մի հատ պասպրտան, որ ինքը քարտեզի վրա տեղ ունեն ազգա, որ ինքը ինչ-որ բան է իրանից ներկայացնում։ Այ դրա համար են քեզ տվել զոմբո ֆաբրիկա, ու դու նստած ես բունկերում, վախեցած, դու ժողովրդի մեջ չես կարում քայլես, դե քայլեր աննասուն, սմայլիկ ես դնում լայվից տակ, այդ սմայլիկը ուտես, նույն քանակությամբ, որ քո սմայլիկները հայոյանքներ են գրել, ես սաղ մտավոր, դու մի մտածի, որ դու ինչ-որ կաբալայով բանով այդպես քեզ բերե դրել են, դու չգիտես կաբալան ինչ, ես գիրեմ ինչա։ Կաբալայում էլ է բոքսի օրենք աշխատում կյանք։ Հասկանում ես, այն ինչ որ դու հանում ես, դվայնոյ տրայնոյ ուդարով գալիս է ռոժիդ, այդ այդ սիրուն մտավոր մեդիտացիայով ինչքան ուղարկում ես, այդ սաղ կողում եմ այդ կոկորթդ եմ մցնում մինչև, սաղ քո գրած հայհոյանքները, սաղ ստերը քո սրբապղծությունը զոհերի հիշատակ չհարգելու, անգամ մեկ օր համազգային սքի որ չսահմանելու, ծնկի չգալու ֆիզիկապես, որ քո պատճառով, բունկեր վերընկնելու պատճառով թուրքերին, հայ հրամանատարների, գեներալների տվյալներ տալով, որ իրան սպանեն, հա? Որ դու մեղա չես գալիս, դու ֆորմեն հակել ես սրբապղծում ես հայոց բանակը, դու ընկել ես ինչ-որ հանքերում նկարվում ես դնում ես, ու քո միակ սփոփանքը բունկերում ֆեյքերով սմայլիկ դնելն է, որտեղ դու քոսոտ աննասուն ես, դու հայ չես, դու քոսոտ աննասուն ես, դե կեր, ինչքան հայոյան գրել ես 2.5 տարի ինձ, ով որ ինձ ասում էր ինչի ես սենց խոսում, դուք բոլորդ սենց պետք է խոսայիք, դուք ամեն զոմբի ֆաբրիկայի դեմ երկու զոմբու ֆաբրիկա պետք է դնեիք, որտև սենց է Անգլիան ձեր հետ կռիվանում հանուն իրա նավթի, էս է իրա ձևը, էս են իրանք, իրանց ֆիլմերում է հայհոյանքը ընդունելի, սրբապղծությունը ընդունելի, որտև դրանով իրեն կառավարում են իրանց զոմբո մասային, իրանց օխլոսին, որ իմ դարդը չի,
ու իստրիբլած են անում իրանց օխլոսին, էշություն ուտելիքներ են կերցնում, էշություն ֆիլմեր են ցույց տալի, էշություն գործով են զբաղացնում, էշի պես էշ ծնվում, էշ շուտում, էշ մեծանում, էշ շշը սատկում են։ Իմ ազգը էշ չի, իմ ազգը քրիստոնեական առաքելություն իրականացնող ազգային առաքելությունը, որը տադուտիր ու մաման են բանից անելու, դրա համար տադին մեր հետևից է գալի։ Հա? Ճամփին էլ ուզում է ինչ-որ այդեն շահաբեր, նավթից սարքած չայ խմի, տրուբով չայ խառնի։ Ու դրա դեսպանը իմ երկրում նշանակում է Արմեն Սարգսյանին, Արմեն Սարգսյանը Բրիտանիայի տանու դեսպանն է հայում, թքեմ ես ձեր սաղի երեսին, հա? Ձյաձ, դրա համար Facebook չես մտնում, մամուլն ես կարդում, որտեվ ես քֆուր քյաֆերը նորմալ չի ձեր վիրնախավի համար, you are the aristocracy, really? Աննասուն, the real aristocracy in Britain, գիտես ինչ է նշանակում, որ քոնոմաններին հանում ու լարում են երկրից, ու տենց պետություն են ստեղծում, դրա համար մեկի ձեզ բդի լարենք, ու մերի պետությունը ստեղծենք, ու դուք ձեր զոմբո ֆեյքերով ձեր ջղայնիկա սմայլիկները սաղիտ կերցրած ունենք, ով որ ֆեյքային գրում է քֆուր, զոված ազատամարտիկների, ընտանիքների, չգիտեմ ում հասցեին, սաղիտ կերցնում ենք, այդտենց քնելուց առաջ մեդիտացիա արեք, այդտենց իրենց սաղ ուղարկածը կողեք իրենց կոկորդները, Լենա Նազարյանի գրած սաղ թույնը հենց շուր տվեք մցրեք իր կոկորդը, ինչքան թույն որ գրում եք, մտքով պետք է իմանաք, մտքով պետք է տիրապետեք այս վիճակին, որ մշակույթի գործիչները, այն որ հրաշք էին համարում Նիկոլի հայտնությունը, թե այն մշակույթի գործիչները, որ իրարից կամերա են խլում, ինձ դաս տալու դավաճան համարելու համար, մշակույթի գործիչներից ով է սրտացավ ու Արցախը գերագույն արժեք է համարում, հրապարակում են, ճիշտ է, այն մնացածը մշակույթի գործիչ չեն, նրանք գործիք են առանց մշակույթի, մշակույթի գործիչի սիրտը ցավից պտի մեռնի, երբ որ իր հրապարակում գոռում են վիկինգների դմդմփու։ Այն բոլորը որ սա պլաստիկա, ասենց քաշած է, բան, ասենց քուլ, հետո զույգեր կան տենց դերասան մերասան։ Հա, ես տենց մեկ-մեկ սիրում եմ թեմաներից այս ձևի շեղել, որտեղ միանգամից նկարը գալիս է։ Տեն որ ասենց բանտիկ պրոշներ են սարքում աղջիկին։ Սելֆիներով բան, ես եւ ամուսինս մենք ուզում ենք որպեսի մեր դուխով հեղափոխությունը բանսանց սաղ լայքերը գնան իրանք դառնան դնում են մշակույթի գործիչ նո դուք սաղդ գործիք եք այն տեխնոլոգիաները NLP պսիխոլոգիչիսկի terror-ի եւ այլն որը Tavistock ինստիտուտն է մշակում ես այդ ինստիտուտից պետքա ունենանք ու մենք ենք իրանց մշակելու սուրբ առաքելաբար մենք իրաց սովորացնելու ենք գդերակի զիմույթ ինչ է նշանակում լինել քրիստոնյա ու թույլ չտալ որ իրան Քրիստոսի անունը օգտագործեն մեր նման ազգերին բնաջնջելիս մենք անընդհատ պետք է հասկանանք որ ոչ թե մենք պետք է լացենք ով որ այսօրին հետս խոսացել ասել ես լացում եմ ես չեմ կարում ես ասում եմ հենց լացդ գալիս է ու պատկերացու ոնց է իրանց լացացնում պատկերացրու ոնց է իրանց լացացնում դու այտենց վիզուալիզացրու ու այդ դերասանուհիներին էլ դուք չպետք է լինեք Հայաստանի հարց լուծող Այդ էկրանները որ բռնել եք ու կրկնօրինակում եք անգլիական ամերիկյան շոուներ իրանց մտածելակերպով բաբաչկեքով նստում եք ինչ որ sense խոսում եք բանտի պատեն Saturday Night Live չգիտեմ Stephen Colbert ու մնացածը իրանք իրանց երկրի համար լվանում են իրանց քաղաքացիների ուղեղները դուք ինչ եք իմ երկրում նույն մեթոդներով լվանում իմ քաղաքացիների ուղեղները իրանց երկրի համար вы об этом подумали Ամեն ձվից դուս եկած մշակույթի գործիչ, հա? Համազգային խնդիր է դրած, не то что ողջի ազնելու, պատերազմը նոր է սկսվում, ու կապ չունի, այս ինչ լիդերային ասեց, այն ինչ լիդերը ինչ ասեց, որովհետև մենք այնքան ենք ստորացել ձեր դմդմփուի հետևանքով, ձեր անմշակույթ, ձեր ոչ հայեցի մտածելակերպի հետևանքով, որ մենք ստիպած այլ երկրների լիդերներին ենք նայում եւ այլ երկրների մամուլն ենք կարդում, որպեսզի հասկանանք ինչ է կատարվում Հայաստանի, ինչ են անում Հայաստանի հետ Ես ուզում եմ լուրեր կարդալ եւ ունենալ պետություն, որի մասին մենք լուրեր ենք կարդում, որտեղ ցույց են տալի ինչ անում Հայաստանը ուրիշ երկրներ, մենք պետք է անենք ուրիշ երկրների հետ։ Մնացած ցանկացած դերասանուհի եւ չգիտեմ ինչուհի եւ այլն, եթե դուք այս կոնցեպտը չեք հասկացել, այս սովետի ժամանակ նորմալ ազգային անվտանգության ծառայությունը ձեր նման թոքից փախածներին բերում էր ոչ թե, հա, նստում էր սիրու խոսացություններ ունենում։ Հա, բացատրում ենք ագրոդին ու նադլյուբից։ Ճիշտ ձևով, բացատրում են Դե համար իրանք մշակութային էլիտայել ունեն։ Համար այսօր իրանք Միխալկով ունեն։ Դու չպետք է թույլ տաս
որ քո երկիրը օգտագործվի այլ պետության կողմից։ Դու ամեն գնով այնպիսի խորության պետքա տիրապետես խնդրին ողջ տարածաշրջանի, որ թույլ չտաս որևէ երկիր քեզ ծամի թքիենյան դարձնի լեշ, որովդ քայլի, դու էլ ելնես ասես ուրիշ երկիրն ա մեղավոր, ոչ թե դու ինքդ։ Որտեվ այս ջղայնիկ սմայլիկների այս կուլտուրան դուք սաղը օքեյ եք եղել դրա այդ, որտեվ ինքը թիվ ա լցնում։ Իսկ առաջին օրվանից սաղ բլոկ, թիվ պետք չի, որակը պետք ստեղծել, որակը պետք է օրակարգ թելադրի, որակը, քանակը չունի։ Տերում եք, խոճուճի գլխին կարյատ խոճուճ կա, աննասուն քանակը, իշքան ուզում ես արտուկի աննասունությունը, որակ չունի, ռոժ չունի, ոչ մի բան չունի։ Աննասունությունը, որակ չունի։ Դրանից ինչ եղավ երկրի հետ տեսակ։ Ղարաբաղցի կանայք, не то что որակ են, Ղարաբաղցի կինը կարա անեն սաղ տեղը դնի։ Ու դրա համար իրանց դեմ գնում այս քարոզչությունը, իրանց նսեմացնում են Հայաստանում։ Ինչ որ խուճուճ աննասուն։ Մերի բանին Էմինեին նամակ գրած եզի հայվան սպառնում է արցախցիներին, ում իրան ինքն ա տնից զրկել, եթե գնաք ցույցի, մենք ձեզ ձեր կացարաններից կզրկենք։ Ինչի դու կացարան ունես, աննասուն, այդ առանձնատունը քոնն է։ Այդ առանձնատունը պետք է փակեք ինքն դե վաբշի չմտնի։ Դու Արցախցուն հողից տնից զրկել ես։ Ու դու հիմա կատակի ես վերածում, զոհեր ունեցող ընտանիքների դեմ ալենի զոմբիներին ես քշում SMS-ով։ ՀԿՑ-ն բան չունի դրա մասին ասելու։ ՀԿՑ-ն Հայաստանի Հանրապետությանը չի ծառայում։ Հա, խոճուճի ոչիլների հանրապետությանն եք ծառայում, ձեր մեջ կա ինքնասիրություն, արտգործ նախարարությունում կա ինքնասիրություն, ՊՆ-ում կա ինքնասիրություն, այդ ինքնասիրությունը, բարի երեկո Ռուբեն ջան, շնորհակալություն միանալու համար, այդ ինքնասիրությունը պետք է ներկա ստանա վաղը հրապարակում, Պարոն Զորաբ Մնացականյան, где вы, наш милый человек, հա? С улыбкой в размеры в форме шпагата, հələ մի հատ հել կյանք, մի հատ ժպտա, խուճուճ եք պաշտպանում, արա, հայ ազգը քրիստոնյա է, թե կպշնիցաներ և կպշնիկներ, թե Զորաբ Մնացականյան են մյուսներ, եկեք մեղակ արդացեք, Թամանյանի հրաշագործ ձեռքերով կերտված օպերայի բակում, դա համազգային քավարանի տեղական դարձել։ Մեր մշակութային, մեր ոգեղենի, մեր հավատքային վերազարթոնքի հրապարակը, եկեք մեղա եկեք։ Քիթս կտրեմ, թե հայ ազգը ձեզ հետ վերաբերին ես, ոնց որ վերաբերում այդ անասուն խուճուճը։ Դուք հայ ազգի վրա մի կասկածեք, դուք խուճուճի վրա նի տոշ տո կասկածեք, դուք իմացեք, որ ձեզ ծախել են։ Եվ դու զորիկ, դու ուզում ես ասես ես պաստաթղթից չգիտեր, դու որտեղից ես իմացել ես ստորագրության ու այդ պաստաթղթի մասին, զորիկ։ Զորաբ Սատալյատին այդ քանի անգամ տավլի խաղցար, ջանիկ։ Քանի անգամ տավլի խաղցար, վերջացած է դա մեկ մաս մնալ գա, մեկ մասն է երեք մասի պաժնված է, Զանգեզուր, Սյունիք, Մեղրի, Վերջին Երևան պիտի կանջանիկ։ Ինչու չես խոսիր Զորաբ։ Հա? Ինչ չես խոսում։ Հրաժարականները տուրա, հրաժարականը պետք է դեպ դուզ գաք խոսակ, ոչ թե արդյունի պես հրաժարականը գա, տաս, գնաս մի տե գորգրաս, ասես եթե չտա, ես ինչ եք անում, բանկա հելնեմ կխոսամ, որ չխոսան ժովան տալիս են։ Դաշետ այդ տվել են, եկեք այդ տվածը վառեք, ոնց է Նիկոլը նիվա վառել, չէ։ Բերեք այդ տվածը վառեք, Նիկոլի հետ Նիկոլաբար, ու մի բանը լավել, միշտ մի ուդար ավել պետքա տակ, Նիկոլի հետ Նիկոլաբար, մի ուդարեն ավել պետքա տակ, потому что он тварь, твари հետ չեն խոսում, որպես հավասարի, ինքը այդ նույն մանաստիրից չի, ինքը հայ վանականներից չի, հասկանում եք, այդ մեր մանաստիրի օրենքները, ինքը այդ մանաստիրից չի, որ մենք մեր մանաստիրի օրենքներով իր այդ խոսանք, ու Հայաստանի ժողովուրդը ու հայը, մենակ երկու հատ այդ ունի,
Չունենք այտենց դաբավը 7 դար անընդհատ շուրգանք չրփենք, սենց աչափալախ ուտենք թուրքերից էսյան, պրծելա է, չունենք այդ։ Հիմա մենք պետք է տանք, հիմա մեր հերթն է։ Զորապ ջան, չգիտեր այդ թղթի մասին կյանք, մենք կպատմես այդ սիրուն հեքիաթը, լինում է չի լինում, մի հատ դավաճան հայվան է լինում, որին դու որոշում ես ծառայել, որովհետև դու մերժում ես Սերժին, որ գազ պաշտոնի, որովհետև տիպը դու քո UN-ի մակարդակի տենց կլովի սիրուն անգլերենովի խաղաղասիրեցյան, այտենց լրիվ ուզեցել ես Թավշյան օր Հայաստան կառուցել, բայց քանի որ քո համար չկա տենց իգիլական թուրքի պատկերը, այլ քո մտքում մենակ տենց Թալիաթի տենց խաղաղասեր բարեպաշտ թուրքի պատկերն է, դու որոշում ես համագործակցես իրանց հետ, հետո գնում ես բանակցությունների, բայց գալիս ասում ես բանակցություն չէր, խորհրդակցություն էր, գնում ես, մի 3 օր փակվում ես Մամեդյարովի հետ նստում եք բր հելնում եք մի հատ ապուշ դոկումենտ եք հանում որտեղ Արցախի հանրապետության ղեկավարությունը դառնում է անկախ պետության նախագահ պարլամենտ կառավարության փոխարեն ընտրված ներկայացուցիչներ Ղարաբաղի, որը նշանակում է որ նույն իրավունքը ունեն Ադրբեջանի մեջլիսում վերընկած իբրև թե Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչները, հետո մենք ասում ենք զոհրա, մեզ չկայֆեր է տալի կյանք, այս կայֆերը որ դու տալիս ես նշանակում է Արցախի սուբյեկտայնությունը ընկել է հայերի արցախահայության, ու դու ստեղծել ես մի հատ նովի սուբյեկտ Ղարաբաղի ադրբեջանական համայնքի սուբյեկտ է ստեղծել։ Դու թքել եմ ես քո UN-ական բեքգրաունդի վրա։ Ինձ այս պահին իմ շահերից բխում է, այսինքն դու արտգործ նախարար ես, դու տնում ես կողքի հայաթը, քուչեն Իրանում, այսպես բաներ է կատարվում։ Ու դու կարաս քո պուջուր Հայաստանով անենց անես, այդ պատերազմը չլի, դու կարաս այդ բանը անես։ Դու մենակ չես կարող այդ բանը, իսկ դու Լևոն ես ու դու տենց սերնդային, այտենց 3-4 սերունդ թուրքերին ծառայացուն ես որպես լրտես էլի, ու քո սախ կյանքի իմաստը թուրքերի հետ պաշտպրոշտի վիճակում ապրելն է, քիրվայություն անելն է։ Բայց դու կոնկրետ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար, դու իմացել ես, որ ուզենալու են Իրանին գցեն կալցով, որ խփեն։ Հիմա կյանք, Իրանին որ խփեն, Այսինքն, եթե մենք դες զոնը բռնենք, այսպես ասած, ու դառը բռնում ենք, չէ՞, մենք չենք թողում, որ Արցախը Իրանի հետ սահմանից զրկվի, Հայաստանը Իրանի հետ սահմանից զրկվի, չենք թողում կալցով փակվի Իրանի վրա, չենք թողում ու всё, стоим, держим, как спартанцы, հա? Այդպես պահում ենք, չէ՞։ Այդ նշանակում է, որ մի քիչ դժվար կլինի, բա ոնց որ պաղեստինցիք են բռնում։ Պաղեստինցիքին 50 միլիարդ ասել են, չէ, հելակստուց։ Ու այն միակ պաղեստինցի, որ ասել է, հա, ուզում եմ, այդ պաղեստինցին են Սամայլոտից իջել է պաղեստինյան ղեկավարությունը բռնել է սիրուն տարեկողել է բանտը ասել է հարկերը չես վճարել սփաթը չտնեք պաղեստինի փողոցներում всё բայց դու գնացել եք 15 միլիարդով տանկի ինձ բարիշել ենք Էսյանեյան ու դու տենց գնալով ժպիտը փոքրանում էր դիապազոնը գնալով փուճուրանում էր իբի вообще բերան փակվել է ձենը չեն լսում կյանք զորապ ժպտա ջի ժպտա ժպիտիդ գարոտ մնացինք ջանիկս Yavrikս մեկը լայվ մտին մեկը ասանք ժպտասա everything will be fine Ես ավելի հայրենասեր եմ քան դուք բան մի հատ հել ժպտա էլի կյանք կորժիկ կտամ Դու Սերժ չեր մերժել դու Արցախ ես մերժել Արցախ մերժել հավասար է Հայաստանին ես դու մերժել Որտեւ այն ինչ որ դուք մտածում եք տնտեսական փթուն ծրագիր Թուրքիայից Էսյանեյան Թուրքը լրիվ ուրիշ ձև է պատկերացնում ու եթե դու դիվանագետ ես Դու պարտավոր ես իմանաս թուրքը ինչ է պատկերացնում Դու չես կարող երազանքների տրվես այդ մեդիտացիայի սալոն չի արտգործնախարարությունը Այդ ուրիշ ազգերի գլխին սարքոցի կաշանը ռեպելու սիրուն ինգրեդիենտները հավաքելու 5-star Michelin sense level-ի Ճաշը պետք է եփես, պետք է կաշաների մեջ եփես ու եփես։ Ոնց է մեզ եփում 83% շրջափակված սահմանը, պետք է եփես, պետք է ցավացնես, պետք է սատկած մզզնես։ Ոնց է Իրանի Իսլամական Հանրապետությունը մզզնում, հա, կյանք։ Սլաբո։ Այսինքն դու որպես արտգործնախարար պետք է իմանաս այդ պահին, այդ է մեր շահերից բխում։ Որտեղ դե մի հատ հիստերիկ ու իր հիստերիկի հիստերիչկա կնիկ։ Կանգնած քեզ ասում եմ որ դու պետք է երկիրը ծախես, որտեղ իրանք վախում են ապարտակնոցի կոմպլեքսներից չազատված, բա պետք է ասես ապե վախում ես գնա Վաղճապողի մոտ։ Այ նույն գյուղում, որտեղ Արմեն Սարգսյանը գնացել է միայնակ մի հատ տատիկի հետ հանդիպել Թուրքիա-Հայաստան սահմանի վրա, որտեղ պատրաստվում ճամփեն բացի։ Այդ տատիկը երևի ձեր սաղի վախերը կարա չափի։ ու ունի ինքը այդ ռեսուրսը վաղ չափելու, որտեղ այդ մի հոգին ապրում այդ գյուղում, էտա, կարեք դենք անես տուգեք, հանգիստ խմեք, վախերներից չափեք։ Ու սենց է պետք ձեր հետ խոսալ։ Արա դուք արել եք այն, ինչ որ թուրք արել անցած դարում։ Հային ասել եք ես տեղափոխում եմ ապահով տեղ, ստե մաքրն վտանգից հետ գա սիրուն տանդ մեջ ապրես։ Դու Արցախցուն հանել ես Արցախից բերել ես։ Տնից զրկել ես։
Հիմա դու կանգնես ինձ Արայիկի լայվ ես ցույց տալի, Խուճուճի Յանը դիրքից է խոսում, Հայկ Մարությանը ինչ է, ոչ իմ 10-ը գրացել ինչ որ բան պաշտպանի։ Չսասուն Միքայելն հելել ասում է արցախցիներ, վերադարձեք ձեր տներ։ Յա, կյանք։ Ո՞նց էր օպերացիան։ Լավացար, լեզուն ֆռում է։ Կամաց հաջորդ օպերացիան լեզվի վրա չլինի։ Այ հեղափոխություն արած, որ ավելի կարևոր է, քան Արցախյան ազատամարտը, որտեղ Արցախյան ազատամարտի վերջում պատերազմի կանոններով դու պետք է չլնեիր, չէ՞։ Պատդոնկի։ Բայց կաս, այն մարդու շնորհիվ, ում դու այս ամեն ինչ արել ես, ու այդ մարդուն հայրենիքից զրկել ես, այդ մարդու ներկայացած ժողովրդին հայրենիքից զրկել ես, ասա Հայաստանի ժողովուրդն հայրենիքից զրկվելու հոլովերեկները խաբար չկա։ Ու դու ասում ես գնացեք Արցախ ձեր տուն։ Կարող է ֆրասին ձել ասես ես գնամ մուշ մեր տուն։ Որն է լավ եմ հայրենիք։ Ուր է հայրենիքը Սաննասունի ձակ։ Որտեղ է իմ հայրենիքը։ Ում տունը գնան իրանք ապրեն։ Ուր վերադառնան Զորաբ։ Այդ մարդը ուր գնա Զորաբ։ Ես ասում եմ այդ ում որ տնից կտրել ես։ Այրանք իրավունք ունեն գան ձեր տուն մտնեն ու ապրեն։ Ամեն ԿՊ-յականի տուն Արցախյան առնվազն մի ընտանիք որ տարհանվել է ձեր պատճառով, ձեր եզի պատճառով, իր կնգա պատճառով, իրավունք ունի գամատնի եթե ապրի։ Հարցեր կան։ Դուք էդ եք արել, դու հիմա նստել ես, ինչ-որ նիստեր ես հավաքում, չգիտեմ ինչ-որ պաշտպանության նախարարությունում, ինչ-որ կյանքի նշույլներ են ցույց տալիս, ինչ-որ բաներ գծե վարա, արա դուք ուր եք արա, 4500 տղու արունը դուք ոնց եք խմել արա, արա ձեր հետ ոնց խոսանք, դուք որ երկրի պնանու ագնն եք, պրծնում է հայրենիքը, դուք որ տեղի պնանու ագ, դուք ում նախարարներն եք, արունը չի երում Զորաբ, գնաց մի հատ հավաք է ստուդիոից էտ Աննասունին, ասես դե շատապ ես կու տիրում մերը, 10 սատ կասնես մի հատ ռոժին, այդ թուղթ այսպես կպցնես երեսին ես դե ծամիկ էր, չկաս էդքան, ցույց տուր հայրենասիրությունը Զորաբ, Նեպա Աննա տենց մի խոսա, պասենք պարոն մնացական, դու թքել եմ ես դրային, որտեղից պարոն արա, արյական բանկա դրան մեջ, հայկական բանկա դրանց մեջ տենում եք, պաշտպանության նախարարը փախած է, չկա, չի երևում, արտգործ նախարարը փախած է, չկա, չի երևում, Արծրունը, այսքան կյանքերի ժամանակ, կյանքեր խլելու ժամանակ, ստած Արծրունը, ասում է գնում եմ երեխեքին դաստամ, այդ երեխեքի ծնողները չպետք է թողեն, այտենց կերպարը իրանց երեխեքին մոտենա, ինչ-որ մի հատ բփրեջ անասուն, սմայլիկները դիր քո մասին եմ խոսում, բփրեջներ, հանուն երկիր ծախելու, կայֆ ստացի, բփրեջ, մենք սաղս քեզնից զզվում ենք, բփրեջ, դիր արա, դիր ջղայնիկ սմայլիկըտ, բփրեջ, դավայցե, ուր է չկա, վաղկոտի ձակ, ես այդ սկսեմ խոսել դնելու ես կյանք, դավայցե հլը, բփրեջ հայվան, դրան եք պաշպանում, Պարքևա վճարա տվես աղիդ վրա կամպրամատ ունի, ներում ենք բոլոր կամպրամատները, ով երկուած սիրուհի ունի, 4 հատ ավելորդ մաշնա է առել, իրա վրա չգիտեմ ինչ-որ ռոլիկ կա, չգիտեմ ինձ իմ բան, չենք նայի, հա? Կա չէ, Գդայևա շոկոլադի պատմությունը գիտեք չէ, Գդայևան ոնց է եղել, Lady Գոդայևա, եղել է տենց մի հատ lady, որ ունեցել է մի հատ Աննասուն ամուսին, հա? Դյուկ է եղել, դյուկը ոնց է հայերեն, դուկ, չէ, ռուսերեն ասում են, Աննասուն է եղել, սաղ օրը հարկեր, կորոնավիրուսի համար հարկեր, ես ինչի համար հարկեր, դու գանք դիմակը սխալ դնելու համար, սինց եզություններով ազբաղվելուց եղել, ժողովուրդը գնալով նիհարում, ասնանք անում այսյան, ես կինը չի կարում մարդու վրա, ու մի օր էլի ատենց ես իմ ինչի վրա հարկ ավելացնում, ժողովուրդը արդեն պտի չգիրեմ, ոբշեմ, աղկատություն, սովամահություն այսյան, ու կինը չի դիմանում, իրան տեցաղ արկունիկի դեմը, ու արկունիքը անում ոբշեմ, էլ նում ասում ես ինչ ես անում, արա ժողովուրդ էսյան էյան բան, են էլ ֆռում քանի որ իրանը տենց է խոսացել, ասում է, դե եթե դու համաձայնվես, դուքս, sorry, the duke անգլերեն, հա, դուկաս հունարեն, դուկիսը հունարեն կնոջ համար, ոբշեմ, հա, ասում է, եթե դու
ձիու վրա մերկ դուս գաս, այս սաղ քաղաքով, սաղ փողոցներով անցնես, ես այդ հարկը կհանեմ ժողովրդի վրից։ Այն էլ անում ես էլ ասում կանեմ։ Հանուն ժողովրդի ես կանեմ այդ բան, ես կգնամ այդ քայլին։ Կպես քո համար եմ պատմում, զորապես քո համար եմ պատմում։ Ուզում եք տգլորվեք վաղը, ձիու վրա նստեք։ Սիմվոլիկ։ Ու հելն է քաղաք, սաղ փողոցներով ֆռակ։ Արմեն Սարգսյան, եթե քո մեջ հայկական ինչ-որ բան կա, տեսել եմ սիրուն պարում ես, Աստված քեզ այն երջանկությունը տա, մի օր հետս պարես, որտեվ ես լավ պարող չես տեսել։ Այդ սաղ պարերը, որ պարում ես, մի բան էլ ավել, քանի որ բոքսի օրենքը գործում է։ Հա, այդ քո սաղ պարերը վրան էլ մի երկու հատ ձնծաղեք, էդ էլ ես կարեմ պարեմ կյանք։ Սարի սմբուլն է վրան։ Գարանտիա ինձ, եթե քո մեջ մի հատ հայկական բան մնացել է, վաղը սաղը թելնեք փողոց տգլոր ձիերի վրա, ոնց որ Գորայևան։ Ինչի։ Ասե ինչու Գրիգոր աղա, որտեղ որ ժողովուրդը հասկանում է, որ այսպես վիճակի է եկել, ու այդ դուքսը շան եզի հայվան տղա է, շան լակո դավաճան լապաման չգիտեմ հայվան է իրա ոբշեմ, ոնց է խուճուշն ու ոբշեմ այս անասունն են։ Այս մարդու դեմ ինչ ասես չի անելու, իրա կնոջ դեմ անգամ, այդքան սրբապիղծ կենթանի է։ Իրանց սաղ քաղաքի ժողովուրդը այդ օրը այդ ժամին, որ պետքա կինը դուզ գա տգլոր ձիու վրա, իրանք նստում են իրանց տներում ու փակում են վարագույրները ու դռները ու ոչ ոք չի նայում այդ կնոջը։ Ու ոչ ոք չի կպնում այդ կնոջը, ու ոչ ոք ոչինչ չի ասում այդ կնոջը։ Ու հարկն էլ է իջնում։ Ուզում եմ ասեմ ինչ կամպրամատ ուզում է ունենա ձեր վրա, մենք իրա տրյուկները 2.5 տարի առնվազն, նի то, что սովորել ենք, մենք սաղ այդ բացահայտում պատմում ենք։ Սաղ բացահայտում պատմում ենք, միացեք վետո երեխեքին, գնացեք այդ 20 զոմբի գրասենյակները, գնացեք կամերայով նկարեք իրանց միջոցներով։ Ձեզ ոչ ոք չի կպնի, ձեր դիմաց կանգնած է հայ քրիստոնյա ազգը։ Մենք նարեկացի չենք մերժել ձեր պես երեխեք, եկեղեցու վեհարան չենք պղծել ձեր հետ, ձեր պես ու ձեր հետ։ Չերեզ մեզ դուք կարաք լրիվդ սիրուն մաքրեք ձեր անունները ու ոչ ոք չի նայելու, այս սաղ պիղծ, դիր, խոճուչ, սմայլիկ, ջղայնիկ, դիր, խոճուչ անտեր, քո սաղ ստերը սաղ մարդկանց վրա կամպրամատներն էլ այսդ սմայլիկ, ջղայնիկի պես կոկորտը կողելու ենք, որտև մենք սրպապիղծ չենք, մենք արժանապատիվ ենք, էդ դու ես հապարդ, գյորմաբիշ, ոչ քրիստոնյա տապուկ աննասունի հայվան, մենք հայազգ են քրիստոնյա առաքելական, Կեր ռոժից սատկի, բգիտ կանգնի, էտ երեխեքի հանդեպ ինչ արել ես, որ իրանք չիմանալով սխալ բաներ են արել։ Ես էտ երեխեքից գիտեմ վանոյի թևի տակ եղել են 90-ականները, ես գիտեմ ոնց են անում։ Դուք մեր հետ պաշտպանության տակ եք։ Հայ ազգը չի նայելու իրա որևէ կեղտ, որ ձեր հանդեպ կհանի, անձամբ երաշխավորում եմ։ Ես իմ մասով երաշխավորում եմ։ Ձեր դեմ երբևէ անձնական ոչ մի բան չեմ ունեցել, միշտ ասել եմ, ձեզ օգտագործում եմ, որտև այդպիսինը գունավոր հեղափոխությունների պասոբի են, այդպես է ինքը աշխատում, որակազրկումը մարդկանց, անհատներին, անհատականությանը, արժանապատվությունը, դրան է անում։ It's called character assassination. If you want to assassinate a nation, you assassinate the characters of the best ones amongst them. Դրա համար են դեղին մամլո էշյանասունների տվել այս ֆունկցիան։ Դրա համար են կորուսյալ դասալիկ պլասկաստոպ հիվանդից սարքել Մոնտեի իմիջ։ Ու այս խուճուճ անասունինը դրել էին ուսին, յանամ թե Մոնտեի կիննա, նի размечтайся։ Քո մարդը շարքային պատկաբլուչնիկա, որովհետև քո կոմպլեքսները գեղցիության, վարչապետ դառնալու, որ դու այնքան դուխ չունես որպես կին քաղաքական գործիչ, հեյնես ինքդ բալատիրովը ցելնես, դու մարդուդ ես օգտագործել, մարդուդ գլխին նստած ես, այդքան տախտուկ ես ու դա հայկական չի։ Հայկինը չունի իր մարդու գլխին նստելու, ունես տաղանդ, քեզ մարդը, քեզ քո ամուսինը կապավինի, կողը կկանգնի ու թույլ չի տա, որ քո արժանապատվության հետ ինչ-որ բան կատարվի, իսկ դու չունես դրանից, որովհետև ինքդ չունես արժանապատվություն, ձեզ երկուսիդ կապել է արժանապատվության բացառիկ աննախադեպ և ինքնաբուխ բացակայությունը,
Եվ այդտեղ է գնացել օտար ուժերի ստավկան։ Այդպես են իրենք ձեր բնավորությունը այսպես ասած ռաշիֆրովկա արել ու բաց թողել հայ ազգի վրա, որովհետև հայ ազգի համար դա այնքան օտար է, որ մենք իսկապես ժամանակ էր պահանջում, որ մենք հասկանանք ինչ է կատարվում։ Հայտարարությունը հրապարակել խուլիգաններ են մտել։ Հա, բա ինգոն հո չի ասելու ես ֆեյքեր եմ քշում։ Կարող է գրասենյակի վրա գրածել նի ֆեյքեր։ Մենք բոլորս գիտենք ոնց է դա կատարվում։ Այնպես որ ՔՊ-ի երեխեք, նախարարներ, փոխնախարարներ, դիվանագետներ, պաշտպանության նախարարության մյուսներ, դուք ձեր մեջի հայրենանվեր զանգվածը եւ նաեւ ածը երբեք մենք կասկած չենք ունեցել։ Դուք զգում եք նույնը ինչպես որ մենք, որ մեզ դավաճանել են, և ձեզնից ոմանք ունեն հավելյալ տեղեկատվություն, որ եթե դուք խոսեք, ձեզ այս երկու լատիրակները խոստանում են իբրև թե ինչ-որ Գողգոթա։ Մենք 2.5 տարի այդ Գողգոթայով անցնում ենք, բոլորի հասցեին ինչ կեղտեր ասես չեն անում։ Մենք այդ կեղտի գաղափարախոսությունը չենք կիսում։ Մենք մտնում ենք կռվի այդ կեղտի դեմ, ունենալով այն զենքը, որը մաքրում է այդ կեղտը, եւ այդ զենքը կոչվում է հայ քրիստոնեական ազգային արժեհամակարգ։ Այդտեղ դուք տանն եք, այդտեղ ոչ ոք ձեր դեմ ոչինչ չի կատարելու։ Դուք եկեք միացեք ազգին, եկեք միացեք ազգայինին, եկեք կերտենք եւ հրաժարվենք կեղծ օտարածին գաղափարախոսությունից եւ ստեղծենք հիրավի ճիշտ հայկական պետություն, ոչ հին, ոչ նոր, ոչ հեղափոխական, ոչ հակահեղափոխական, այլ պարզապես ճիշտ հանրապետություն, որովհետեւ սա 21-րդ դարն է, որտեղ պետականաշինության գործիքակազմը նույնքան հասանելի եւ ընթեռնելի է եւ իրագործելի է, որքան որ ինքնաշեն ավտոմեքենա հավաքելը կամ ինքնաշեն համակարգիչ հավաքելը Դրանով որևէ խրթին իրավիճակ չկա, մենք ունենք շատ փոքրիկ հասարակություն, որը փոքրաթիվ լինելը իսկապես մեր համար գերխնդիր է, սակայն փոքրաթիվ լինել նշանակում է, որ մենք կարող ենք իսկապես հայ օրակարգով, հայոց նկարագրով ճիշտ ժողովրդավար հասարակություն ստեղծել, որովհետև նման հասարակությունը իսկապես մեր պետականության ակունքներին եւ եկեղեցու շնորհիվ մեզ փոխանցված պետականամետ տրադիցիաների ավանդույթների շնորհիվ իրագործելի է մղիտար գոշով, նարեկացիով, խորհրդային Հայաստանի գործիչներով անգամ, նոր Հայաստանի պետականության կայացման ակունքներում կանգնած գործիչների աշխատանքով, առանց իրար սպանելու, առանց իրար վառելու, առանց իրար ատելու, պարզապես կարող ենք միասին կառուցել, արդարության ենթակա, արդարության գնահատանքին ենթակա երևույթները պետք է դատվեն համապատասխան գործընթացներում եւ մենք պետք է ունենանք շատ ավելի ճիշտ կառուցված ճիշտ արդարադատության մեխանիզմ 0-ից մինչև 100 ալֆայից մինչև օմեգա մենք ընդունակ ենք դա անելուն դուք մի թույլ տվեք որ նման տեխնոլոգիաները սրացնեն մեր հոգեբանական ընկալումները այնպես որ մենք մոռանանք ազգայինը եւ սկսենք իրար ատել Նրա համար է, որ այս կինը առավոտից երեկո ատելության քարոզչություն է իրականացնում։ Սա է իրենց տեխնոլոգիան, իրագործվել է բոլոր գունավոր հեղափոխություններում։ Եվ այնտեղ իրագործելի է եղել, քանի որ կան իսկապես շատ իրարից տարբերվող դավանաբանական մոտեցումներ նույն հասարակության մեջ, էթնիկ տարբերություններ։ Մենք այդ ձևով եւ այդ կերպ տարանջատված չենք։ Եվ դա է մեր ունիկումը, դա է մեր Իսկապես առանձնահատկությունը եւ մեր առաքելական հատկանիշների իրականանալիության ճանապարհը այդտեղով է անցնում։ Մենք ոչ մեկին չենք ուզում տեր լինել, ինքները հրճակվել այսինչին տեր, բայց մենք նաեւ ստրուկ չենք։ Եվ մենք պետք է աշխատենք միասին, պետք է աշխատենք այս տարերային սխալը կանխելու, ճիշտը իրականացնելու, որքան էլ որ դա դժվար լինի։ Ամենադժվարը մեկս մյուսիս ընդունելն է, մենք պետք է անցնենք այդ դժվարին պահը։ ՀՔՑ-ում եք աշխատում, թե ԱԱԾ-ում եք աշխատում, թե ԱԳՆ-ում եք աշխատում, թե ՊՆ-ում եք աշխատում, մեր փոքրիկ 3 միլիոնանոց պետությունում, մենք այնքան քիչ ենք, բոլորս նույն ընտանիքներում ենք, մենք իրար ատելու չունենք, մենք հայրենիք փրկելու ունենք, միայն դա,
Մենք չունենք վեհարան պղծելու, մենք չունենք խաչքար տարհանելու, մենք չունենք գազաչեցուցի հրեշտակ թակվիրներին տալու։ Մենք իսկապես պետք է քրիստոնեաբար իրար ընդունենք եւ քայլենք միասին հանուն հայրենիքի եւ ուշի ուշով հետևենք բոլոր գործընթացներին, թույլ չտալով որևէ սադրանք, որևէ ատելության սերմանում, եւ եթե հմեկն է այդ ատելությունը սերմանում, փակեք չորտվայ մայցիրի, որովհետեւ դրած օծից է գալիս, չորտվ մայցն էլ հետը, տարեք են բանից արեք ռազմական տրիբունալով, պետքա նստի պատասխան տա, սա է լուծումը, վաղը ես տեսնեմ, որ դուք ծածուկ նիստերի փոխարեն մասսայական հրաժարականներով ներկա եք ստանում ազգի մոտ եւ բացակայություն եք ստանում ատելություն սերմանող այդ տիկնոջ զոմբոֆաբրիկաներում, այնտեղից դուք բացակա պետք է ստանաք մայր հայրենիքի սրտում, ձեր ազգի գրկում, ձեր քրիստոնեական արժեքներով ձեզ գրկաբաց ընդունելու պատրաստ ազգի գրկում, դուք ներկա պետք է ստանաք, դա է խնդիրը, անցեք դա ձեր մեջ ու միացեք, Պետրոսին բոլորին տրիբունալ, որովհետև հնարավոր չէր, որ իրանք չիմանային, կամ պիտի մեղագան եւ միանան մեզ, ով որ չմիացավ, ճիշտ դատարան, ոչ թե այն շոուները, որ կազմակերպում էիք, no, դա շոուի էլ բան չի, դա բան չի, որ դու դնես շոու սարքես միջազգային, ոչ մի դատավարություն շոուի ենթակա չէ, նման դատավարության հիմնական նպատակը արդարադատության իրականացումն է եւ կորած արդարության վերահաստատումն է, այնքանով, որքանով, որ դա հնարավոր է, եւ մենք ունենք դրա ընդունակությունը, ես վարկյան անգամ կասկած չունեմ, բայց իրար սպանելու 3 միլիոնանոց ազգը չունի, ու թող ոչ ոք չհրահրի մեր իսկապես ազգային զարթոնքը եւ ներկայացնի ռադիկալիզացիա որպես, որևէ կերպ հայը երբեք ռադիկալ չի եղել, մենք մերը ունենք եւ մերինին տեր ենք, ուրիշներինը մեզ պետք չի Այսքանը, մերսի, որ միացաք, sorry, որ սնո, բայց պետքա, ու միշտ հիշեք, թշնամուն մի ուդար ավել, ու դրան համապատասխան ուժով լծված, միշտ եղեք տեղում կանգնած։ Շատ եմ ձեզ սիրում, մերսի, նախապես ուզում եմ, որ այդ մեր ցույցերը, այդ ամեն ինչը այս սենց արդյունքներ բերեն եւ հաղթանակ։ Հաջողություն եմ ձեզ մաղթում ու շատ բարի սիրուն գիշեր, հաջողություն։